Բոզի տղայա, չկա մոռանալ, ես անինքն ասեր չեմ, չկա մոռանալ, որտեղ նստելու եմ ասելու եմ բոզի տղայա, որտեղ ես կա ջոգեմ համոն կարա 100 դոլար փող աշխատի, 1000 կծախսեմ, որ բոզը չաշխատի, այդ ոնց քրչու պալաս կա, այդ ենց քրչու պալաս եմ մնալու ա. Ինքը քանի ես Եվրոպա ապրում եմ, ինքը ոչ մի ինչ որ միտեղ ես լսեմ համո, ես այն ամեն ինչ անելու եմ, որ ես բոզի տղու պատկերը, մինչև ես իրան չտենամ բերանը քունաս չեմ հանգստանալու, որովհետև ես բոզի տղի մոտից են գալիս, ա որ ես ագարկա, ես կլերի գլխի մոտից են գալի, ինձ ես վիճակում ասնում։ Մարջան, ինքը մուլթոյը չել կարա համեմատի, մուլթոն գոնե ասենք մի քիչը որնա, մուլթոն տենց բաներ չեր անում, այդ ցավը տանեն, մուլթոյը իրան պետք չի համեմատել։ Մուլթոն էդ Մուլթոն ու էլի բնում է սխալը ծիլան շատ ծիլան արե, բայց ծիլան հավը, մուլթոն ու համոր ոնց որ ասենք երկինքն ու Միակ բան ասեմ, ես մարտակն էլի։ միակ բան ասեմ, ես այդ մուլթոյի վիդեոները WhatsApp-ով եմ ստացել, TikTok-ում չեմ եղել։ Բայց միա տարբերությունը մուլտոյի համոյի գիտեք որն էր, որ մուլտոն ձվարաններ ուներ, այդ մեկի բերանը քուներ, իսկ համոն մենակ մարդկանց կլերիա կոշկում, այդքան ձուչ ունի, որ էտա հանդիպման մարդկանց էտ, այդ տենց կլիրա համոն։ Էնի գոյնե դուխ ուներ, գնաց մեկին բռնեց, էսի ինչ հա, էսի իրա մորպացի մեջից չի ելնում։ Ու ես էլի եմ ասում, եթե ինչ որ մեկը կարա այսօր գա ասի Ռուդոլֆը համոյի հորն է, գերեզմանի նկարով մտնում ա ու բան անում, ուրեմն կոխեմ ես այդ տղուն, եթե Ռուդոլֆը մտնում ա վատ անում, ուրեմն համոն գողական աշխարհի տղա է, թվում ա մլիցու ադմինիստրատա դառնում, մլիցեն լցնում ա իր մեռած հոր վրա, ծծստում ա հորը, համոն է թվում ա մլիցու նվերա տալի, քունեմ համոյի բերանը ճշտով։ Դե գնացեք համույն կրիշ եղեք, եկեք ճիշտը ստացեք։ Վերջը գնալու եմ նուրբ մեդ բան անեմ, պուպուլ կախեմ, որ իրանց հետ իրանց ձեզրով խոսեմ։ Ապենքը կոորդինատ տալիս է, նայ ասում է ժամը 5-ին, Կադիլակ ջան, ժամը 5-ին ասում է օրինակ գալիս ես այսինչ տեղը, ըտեմ մնելու, քեզի կսպասեմ։ Ժամը 1-ին խոսքի է թումա նկարում, ա ժամը 5-ը ասում է օրինակ ժամը 7-ին այդ նկարները վիդեոն կցում, ասում է ստեմ եղե, ոչ մեկ չի եկել ինձի տեսնելու, ջոկի կնգեր, սենց անում ինքը։ Աղաս Մասկովա վիդեոներ անում ու ինքն էլ Ռուդոլֆ քո կողմնակից, ինքն էլ դրած տարածում համային ամեն տեղ, ինչ աղաս չեմ ճանաչում, մարդ ջան։ Բանի եմ ասում, համոյի ես հովանավորների քոքից պետք ա բռնի, համոյի հովանավորների քոքից որ բռնես, համոս ես չի թպրտա, համոն կլերի դանգրադն է իրա հովանավորների, ու ես հովանավորներին ման եմ գալիս, ես հաստատ, հեսա, որովհետև սենց բանը վիրտուալ հովանավոր են, հետո մարդ ձանգում այրաս դարում են կրկուրի ձակ, մեկ ասմա համո չի ճանաչում, մեկ ասմա համո չի տեսել, մեկ ասմա համոն բանա խոսքի աղբեր բանը էտի մոնտաժ արած է եղել, մոնտաժ այդ էլ, ինչ կլերի մոնտաժ, ինչ կլերի մոնտաժ, համոյի ապրած կյանքն ա ուրեմն եղած չեղած մոնտաժ, համոյի ապրած կյանքը ուրեմն մոնտաժ ա, սուվ ստեղես, են վիդյոն որ համոն հա չնայց հեսա, տիկտոկում էտի ունենք գցած մենք մեր էջերը, մի րոպե աղբերներ, մի րոպե, 1 2 2 1 2, ըհը ժողովուրդ ջան, հեսա վիդեո եմ դնում, կարող ա մարդիկան չգիտեն ում մասին են խոսում, հեսա վիդեո եմ դնում ժողովուրդ, այդ ով որ խոսում է այդ վիդեոյի մեջ, իրա ինչն ա հենց համոն, կարող ա հիմա 130 հոգու մեջ մարդը չգիտի ինչի մասին են խոսում, հիմա լսեք այս վիդեոն մի 3 անգամ կդնեմ։ Մոր գերեզմանացածը, ով ատարարը, էլեք դեմս կունեմ ձեր սաղի օջախը, խի
Հայաստանում տղակա կլիաս դուք ծացեք։ Հայա, Հայաստանի տղեկի մոր գերեզմանը ծացաստեմ։ Ով ատղա, արե, հելեք դեմս կունեմ ձեր սաղի ոջախը։ Հի Հայաստանում տղակա կլիաս դուք ծացեք։ Հայա, Հայաստանի տղեկի մոր գերեզմանը ծացաստեմ։ Ով ատղա, արե, հելեք դեմս կունեմ ձեր սաղի ոջախը։ Հի Հայաստանում տղակա կլիաս դուք ծացեք։ Հայա, Հայաստանի տղեկի մոր գերեզմանը ծացաստեմ։ Ով ատղա, արե, հելեք դեմս կունեմ ձեր սաղի ոջախը։ Հի Հայաստանում տղակա կլիաս դուք ծացեք։ Չէ, ուղղակի կարողա մարդիկ գտնվեն, որ չգիտեն ինչի մասին են խոսում ու մասին են խոսում։ Այս վիդեոն, որ միացրեցի, ես ձենը, որ միացրեցի, իրա մասին ենք մենք խոսում, ինչն է համոն։ Խի, բանը, Հայաստանի տղերքից մեկը կասի, ախպեր մոնտաժարած է, ի՞նչն է մոնտաժարած, ի՞նչն է մոնտաժարած։ Ապեք, չերը արենք ինձա, գրեցի աշեի, Շևչենկո տասը մնում, ընգեր, Շևչենկո տասը շենգավիթը, բայց իրա Հայաստանում չի ապենցը։ Ու էսօր, բանջան, Սուրենջան, գալիս են խոսք է այդ համոյի բաները, յոբրները, լևի ակաունտներով, ու մարդու արուն են խմում, այսինքը դարել են ես բոզերը տիկտոքիս տրախը, հեն խաղացողները, տոպեր, մոպերները, ձեն չեն անում, դե իրանք իրանց փողից են վախենում, ձեն անեն համոյ ագարկեքը գամ բանը խաղերը պճացնեն, իրանց փողի վախի ձեն չեն անում, ասում են, ոնց որ բան չէ, իրանք էլ իրանց գլխի մեջ, դե էդի մեջ չի վերաբերվում, խմած, այս ես բաներ են ասում, խմած, դե էս, դե էնա, այսինքն, չես կարում խմես, այն են Մարկարյանը խոսքի, հեֆիրի մեջ շալվարը իչացնում է, Ղայիշը պուպուլը անում է, հեֆիրում, ունեմ այդ վիդյոն, ասում է նոնա երեխուտ բերանը բացի լծնեմ վրեն, հետո գալիս են ասում է, դե դեղարած է, հասկանում եք դուք, դե դեղարած է, եթե ինչ-որ մեկը տենց պանյատ հասկանում է, ուրեմն կոխեմ այդ ազգի բերանը, եթե մեր ազգը տենց պանյատ ունի, որ դեղարած կարաս ազգի տերեխուն ասես բերանը բացի լծնեմ մեջը, բոզի տղա նարկաման։ Տարոն էլ չի գցում իրան, տարոն իրան վերջի անգամ 6 ամիս առաջ է նվեր գցում, 6-7 ամիս առաջ է վերջի անգամ։ Մի անպատեք էլ մարդուն, ախպեր, մի անպատեք, մեր չատը մի ցարկեք թա ամոյ գարլախ չատ, մի անպատվեք էդ մարդկանց, ես էլ են եսիմ ինչ հաշկիզ լույսը չեն, բայց մեր հայերն են, մեր հայերն են, ոչ մեկին ոչ վատություն են անում, ոչ էլ, աշխատում են, թո աշխատեն, իրանց վրա չեն ծախսելու փողը, թե լեն ուրիշի վրա ծախեն փողը, խազարգիստներ են ընդեկ նստած, ընդեկ խաղացող մարդիկ են նստած, ընդեկ իրանց կարևոր չի ում ավարեն փող լեզում, իրանք կազինոյի տակ մնացած մարդիկ են, թողեք, ուզում են ու իրանց փողն է, ինչ ուզում են իրանց փողի հետ թո անեն, թո խելացի անեն, թո բան անեն, սիրուն անեն, բայց խի են թույլ տալի, որ այդ պորնիկներ այս են ծաչեն, այդ ի՞նչ եմ հասկանում, խի են գալի ինձի ասում ամոթա, ինչի է ամոթ, ես ինչ եմ դեպիլ եմ, ինչ եմ հելա, ես իմ էֆիրները սիրուն թողեցի, ասեցի, բերեք մի հատ քփուր անեմ, դե մեկ եք մակարդակով խոսացեք հետս, բերում եք ամեն օր գալիս եք լցնեմ, ծծծնեմ, ես անեմ, են անեմ, համոյի բոզերին բերում են ասեմ, բա չֆրաս ասես, ձեր նման ազգի բերանը կունեմ, թե ձեր համար ինչ-որ բան կարելի անել, գնացեք թո համոն այդ պուպուլի մեջ երշի գողանա, բերիտար ձեր երեխեք հետ կերեք ու մեզ գործ չունեք, բա ճիշտ չի, ես խի պտի մերը խուբ բեյնից կտրեմ, տենց բոզի տղերքին ուղարկեմ, որ է կուծելոր համոն իրանց համար ավտարիտետ էլ նիկալների գլուխ գողցող բոզը, որ ցախորը փախածը սրան նրան շանտաժով ապրում, հեն լավ հայերի ծանր աշխատող փող ուզեք, գնացեք ձեր նման կլիրել դոցեց փող տա։
Չմոռանաք ձայնագրեք, քծեք YouTube-ը ու կոմենտարներ գրեք, սրախոսալ է։ Բա դուք ձեր նամուսն ու աբուրը, որ կոխել եք ձեր պուպուլի մեջ, քթերներդ քաշում եք, դե էս այն է, ուրեմն քթեր քաշելն ու խմելը դա ապրավդանի, հա, ու դուք եվրոպացու վրա եք խնդում, եվրոպացին իրա մելքը կունեն կյանքում երեխա ձեր չեն տա, ոչ էլ բան, պետոֆիլսկի բաները, էրոտոմանները, բերում եք 12 13 տարեկան երեխեքի նկար եք դնում, 4 տարեկան երեխեքի նկար եք դնում, ասում եք հեսան եմ ենան եմ երեխեքի, եվրոպացին բերանը կկունի, հասկանա դու ինչ ես խոսում։ Սենց ապուշ ազգարա, սենց ապուշ ազգ, մենք խենք սենց ապուշ ազգ դարել, մենք խենք լավ հայերին քննադատում, քնովում, որ այսօր եկուցելոր ворըդ բանալնելու, գալու են բերանդ քունեն, հելի լավ հայնա քո կողքը կայնացնելու, դու բերանես բոզի տղուն տեղ ես տալի, լավ հայերին նեղացնում ես, դրա նման գանդոնին տեղ ես տալի, որ եկուցելոր կամ բերանդ քունեն լավ հայը նեղվի չի օգնելու քեզ, բոզի տղա, ու այդ քննանդը համոյի նման գառլախ բոզի տղեկ առաջին են քեզ ու կոնտանիկի բերանը կունելու 50 եվրոյով, հետո էլ կկասկածես Փաշինյանը մեղավոր, Փաշինյանը ինչա մեղավոր, քո մտածելակերպ քո անուղեղ կարլախ, Փաշինյանը ինչ կապ ունի, որ դու հայ բոզին պաշտպանում ես, հայ լավին քցում ես ու կոչում ես քեզ հայ, դա բարև նայրի ջան, նմանապես ապրես, ապրես։ Նոր սրանից հետո, արի մի հատ իրա, նոր սրանից հետո, արի իրա հետ մի բան պայմանավորվենք։ Ով գա, քո կոմոդ կոմենտների մեջ, քեզ վատ բան գրի, ցավը տանեմ։ Այս համոյի վիդեոն ես դնում, մի րոպե ես մի հատ էլ դնեմ, հա, մեռնեմ ջանիդ։ Այս ով քեզի կոմենտների մեջ, ով քեզի գա կոմենտների մեջ, վատ բան գրի, նոնս։ Այս վիդեոն ես դնում։ Այս վիդեոն ինձ դեռ բայն ասում չեմ կարող։ Ես կամ եք դեղի մոր գերեզ մանացած աստը։ Ով արտանա արա, ելեք դեմս կունեմ ձեր սաղի օջախը։ Հի Հայաստանում տղա, կակ կլիրաս դուք ծացեք։ Ես չեմ կարող ասել ասնեմ, որ ես չեմ կարող ասել։ Ես կամ եք մոր գերեզ մանացած աստը։ Նոր լսի, ցավը տանեմ, լսի, ով, դու ավելավը դու չներվայնանաս, դու էտի ակաժերըդ պագի, բայց էտի դիր, ով կեզի գալիսա վատ բանա գրում, որից որ դու պտի ներվայնանաս, մերնեմ կյանքիտ, այդ վիդյոն դիր, հա, ցավը տանեմ։ Չէ, ապայի, Ռուդոլֆ, մարդ դողում այդի լսում, նորմալ մարդ է լսում։ Նոր, ավելավա, ով, այդ կեզ կոմենտ, վատ կոմենտ գրող է այդի լսի, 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 ավելի վատ, ավելի լավա, կեզ վատ կոմենտ գրողը, ով ասենք, ֆեյկա, ինչա իմա, ֆեյկա, բայց մարդը, նույն ամսից ու արունիցա, ինքը քեզի եթե որոշումա անհիմն քեզի վատ կոմենտ գրի, դու ես ներվայնանում, չէ՞ իրա վատ կոմենտից, ըհը, դու քո ակաժները փակում ես, կամ հեռախոսը դնում ես, այդ մի հեռախոսը դնում ես, այդ լայվ անող հեռախոսիդ կողը, այդ վիդեոն միացնում ես, բեսպերերի, որ աշխատ, տենց մի 5 րոպե, դե թող կոմենտ գրեն, նոն։ Արա ջան, միա Սվետա ջան, մի հատ քեզ բան ասեմ, ցավը տանեմ, այս TikTok-ը չի մեղավոր, հայի տական տեսակ եղելա, ու դարերից եկած է դա, ես իմ քննությունը տվել եմ, ճիշտ ասած, հիստորիա համաշխարհային հիստորիայից, բայց այդ համաշխարհային հիստորիայի մեջ էլ եղել է մեր ցեղասպանության մասին, ոնց են հայ, հայնա, մի դավաճանը մեջից հայնա եղել միշտ, եկեք մենք դու բան նստենք ճուտ խա 90-ականներից բրա, ստեղ հայը հայնա բան արել, մենք տենց TikTok-ը ստպրիչոն, պրոստը միշտ է տենց հայերին լարել են, տեղ չեն տվել, այսօր լավ հայերին նեղացնում են, հես բոզի տղերքի բանա բարձանում վերեք, էտի ահաբիտնի, որ լավ հայերին, կալիս են լավ նորմալ հայ աղջի կեֆիրներ անելուց կֆուրներ են գրում, գնում են պուտանկեքը, որ որները շշխում են 40 տարեկան դոշերը, երկու հատ վարդի համար իրանց պուպուցնել են ծախում ինտերնետով, ասում են նորմալ աղջի կա, հասկանում ես, սա խառնվելա իրար, էսի TikTok-ը չի մեղարձում, TikTok-ը մենակ ցույց տալի ազգը ոնց է փչացել, ինչ է TikTok-ը, դե հատնակլասնիկ էլ կար 15 տարի առաջ, խի հատնակլասնիկում սենց բաներ չկար,
Խիատ նա կլասնիկում չկար, որովհետև ընդ կար նամուս, աբուրը, հլե չէին փչացել սենց, կային ընդ ներողություն էին խնդրում, կան էին անում, իրար խլես չկար, խի ես եղավ, որովհետև թույլ տվեցինք, մենք ինչքան բոսկա այդ բոզերին տեղ ենք տալի, մեր լավ հայերին նեղացնում ենք, հետո էլ ասում ենք բանը, ինչ մեր Հայաստանը, որ լույս ու ջուր չուներ, ով էր Հայաստանին օգնում, հայեր բոզերն էին օգնում Հայաստանին, թե խոսքի ճանաչված հայերը, լավ հայերը, խելացի հայերն էին օգնում, օգնում էին, բոզերը թալանում էին, իրանց բուկն էին կոխում, իրանց հակարկություն էին անում, դեղ անելը, խմելը, միշտ էլ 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 հետո գուարկեմ, ընկերս։ Դեղ անելն ու խմելը եղել է մեր ազգի մեջ, բայց մենք դեղ չենք տվել այդպես մարդկանց։ Մենք հիմա սխալն ու ճիշտը խառնել ենք իրար։ Աղջիկը քֆուրա տալ, հիմա հարցրա, ասա քուր ջան, էս ինչ է եղել, որ դու էս վիճակի ես։ Գալիս ես եկել իր էս, բա դու ինչ ես ուզում։ Բա որ էդի լսում եմ, տենում եմ արդեն համոյի նման մի բոզել դու ես, որովհետև մենակ բոզը կարա գա մարդուն այդպես բան ասի։ Դե ինչի ինչի գիտես Սվետա ջան, մենակ այս TikTok հարթակն է կա 90-ականներին, Սվետա ջան, այս Պոլշայում մեր հայերի բերանը հայերն էին քունում, ու այս բանը համոյի նման հայերն էին, սոված հայերը միշտ էլ եղել են, սոված հայերը միշտ էլ եղել են։ Էդի աղջիկ չի երգում, էդի իսկուստվինի ինտելեկտա, տեքստը գրում են, իսկուստվինի ինտելեկտը տեքստից երգ է սարքում, ռոբոտ, այսինքն ջոգիր։ Սոված հայեր միշտ եղել են, բայց մենք իրանց տեղ չենք տվել, մենք միշտ տեղ ենք տվել լավ հայերին, մեզ միշտ շպարտացել ենք լավ հայերով, գրագետ հայերով, ինչ ենք մենք դարել, որ այսօր մեր ազգի հպարտությունը համոնա անատամ, մասաժիստ Արմին կանա ու իրանց նման պորնիկները, պազորը մեր ազգի դարել են մեր ազգի հպարտությունը, ու այսօր գալիս են ասում են ամոթա մի ասա, խիչ ասեմ, որ թողեմ, որ հերթական աղջիկը մտնի TikTok, հերթական աղջկա գլխին սարկեն ու այսպես դարձնեն հոգեկան Իվան, խիչ ասեմ։ Նոր մենք պայմանավորվանք, ցավտն անեմ։ Այդ վիդեո մոտ բան է։ Հենց ժողում ես ներվայնացնող բան են գրում, այդ այդ վիդյոն դիր։ Չս դիր դեմները թունա են այդ վիդյոն։ Ես ասպասի բան ունում։ Իրանք բրա չի ազդում, իրանք նամու սապուր չունեն։ Նո, դե թող իմա ասումա չի ազդում, թող էտի լսեն, էլի, իմա ավելավա, թող իրակ ավելավա էտի լսեն, կաստե դու ջղայինան ասին ստվում։ Այն նորմալ հայերը, որ լսեն, ֆազներները կցելու է։ Նորմալ հայերին հայերը մեզիկը հասկանան, ինձ թվում է։ Որտեղ նորմալ հայերը հասկացող հայերն են էտի, թասիբով հայերն են, իրանք կհասկանան հաստատ։ Ստեղ երեխը գիտեք կա ինչքան հայ ընտանիք կա, որ արդեն էլ հայ բան չի անում, ազգանունները փոխել են, ոչ բան են, ես այդպես մարդկանց չի հասկանում, ասում էի ոնց կարաս ազգանունդ փոխես, բան անես, ու ես երկու հատ ազգանուն ունեմ, ես իմ ազգանունը չեմ փոխել, վերցրել եմ երկրորդ ազգանուն, կյանքում ես հպարտ եմ եղել, որ ունեմ հայկական պասպորտ, ու ասես այսօր ես իմ էֆիրում լաց եմ ելում, ես կյանքում էֆիրում լացես չկամ, ու ուզում եմ հայկական դրոշ անեմ, ու տանկե քերեսից ես կարող եմ ասում հայկական դրոշ անեմ, Պապը ձերը տարձը գանքում է, ով հելում է վերև, եթե խոսալու համար չի հելում, բլոկ եմ անելու արդեն։ Եթե ինչ-որ մեկը ինձ այսօր ասում է, մտնում է իմ էֆիր ու ինձ աշխարհի տակի բարերն ասում, հետո մի հատ ուրիշ մեկը գալիս է ինձ օգնություն է խնդրում, ես ո՞նց օգնեմ այդպես մարդուն։ Մտնում են 350 հոգի նստած է, ինձի քֆուր են գրում, ինձի քֆուր են գրում, ու նայում եմ, է ով ա նստած, 3 ժամ նստած է մի հատ տղա, ինձի քֆուր են գրում, մի հատ բերանը չի բացի ասի, լսի արա, քեզ նորմալ բայի, մի հատ էս աղջկան, լսի կամ բան, հենց մի ես ապառոտկա եմ ֆռում, աղջկա վրա է ուժները պատում, Ռեմբո են իրանք, հենց ես ապառոտկա եմ ֆռում, այդ նույն նստածը 3 ժամ կգրի ինձ, աղջի ես ինչ ագարկա ես, բոզի տղա, բա մի թող ագարկալն եմ, բա իմ ազգի տղեն ես, մի բան արա, այդքան ձվարան չունես, պտի աղջիկ իրան պաշտպանի, նստում ես էֆիրս կլիչ, որ դենտերաս ոնց են կալ ինձ անպատվում, որ հետո դու անպատվես ես, ինչը քպուր եմ ֆռում։
Բարի գուս Սևեր ջան։ Այդ ցավը տանեմ, էլի Սվետո ջան, կյանքը զվայելում է, հետի է, էլի անցավում այն, մի օր քուր կկցում եմ մի հատ Վարշավայի գնացի, գնացի կոշի կարա ինձ, կցեցի, հետո դրանց ինձ ինչ էին անում, պրիվատնի սապշենիները, որ չեմ կցում, բանը գրում է, այս մարգարյանը, 100 տեջից, դրանց բաները, 100-200 սապշենի եմ, դու կախվելու ես, դու մեռնելու ես, քեզ վերացնելու են, քե երախտես ենք անելու են կարող, դու գիտես ինչքան սապշենին եմ ստանում, մարդ ենք, չէ, ռոբոտ չենք, գալիս է մի օր, որ այդ փրփուրը ելնում է, բերան ուզում ես քունես, ինչքան կարելի է քարթալ լսել, ոնց են քո վրա քո տանիքի վրա ու քո բան քեզ համբա ում կողքից, ու պատոս չեմ ես համոյի նման, որ ինձ վրա լցնեն, ես ձեն չանեմ, բան անելու, ծխմելու, ծմենակ բան անում, դուխ է ելնում իրան ուտում է։ Կյանքսը չեն թողում, վայել եմ, գալի մտնում, էյ սեն, արա թողեք։ Դու հայ չես, չեմ լինի հայ, չես ու չեք ուզում, չեմ լինի։ Հայ է, հպարտություն էր 20 տարի առաջ, այսօր հայ էլ նել ամոթ է։ Համոն հմի նայում է սիրս, համոն լսի, մորդ ծծսնեմ, լսի, նոնա մի օպե, համոն մորդ ծծսնեմ, դու իմա լսում ես ինչ եմ ասում, հորդ գլխին ժաշտամ, 7 ամիսա, որ ես քո մորդ ծծսնում եմ, իմ չափ քո մորը ոչ մեկ չի ծծսրե, ես, մինչև կյանքիս վերջ, եթե քո լավը չքունեմ, քո ատամները իմ ձեռով չհանեմ, այդ չեղած ատամները, ես չեմ հանգստանալու, ես քանի կամ ես քո մորը պտի ծծսնեմ, ուզում է Արմին կալնի, ուզում է Պուպսի կլնի, ուզում է Լևոնար կալնի, ուզում է Ռոմանտի կալնի, ով ուզում ալնի, քեզ նվեր կցեց, քո էֆիր արեց, ով ուզում ալնի, ես իրա մորը ծծսնեմ։ Հիշի, ես միջև կյանքիս վերջ, միջև քո մորը չծծծնեմ, ես չեմ հանգստանալու։ Ոգից անեմ։ Անպորցան, կասես խեմ քեզ բլոկ քսե, Ռուդոլֆ զեն չանես։ Անպորցան, կասես խեմ քեզ բլոկ քսե, Ռուդոլֆ զեն չանես։ Բանարա, հանի մյատր քեզ բանարա։ Բասի։ Մյատ նոնայի նորից հանի վերև, էլիք Սուրջան։ Անպորձանք, կարաս ասես խեմ քեզ բլոկ կցել, հելը մտի մեր Սապշենյաների մեջ, հելը մտի մեր Սապշենյատ, ինձ ուղարկած քո Սապշենյան ուղարկի, չեմ անգի։ Ինչ է էվ, ինչ է էվ է նոն։ Անպորձանք, չէ, կականի, ես ուզում տենամ էլ տղու հետ գործ ունեմ, թե եսա կրուտի տալնելու աբանանի, ասա, ճիշտ ասա։ Ne, Marta, ne jestem smutna, jestem w kurwie. Komu ten blok chce Iran? Jestem Iran blok, chcę anzamp. Ksufa umuzumes, blok chci, umuzumes, ow, dure ci gali, blok chci. Amporcan glesumem. Genemiat, czy ban, inches greczka? Stegali, amporcan. No, lift, bardzo stelicz kapuni. Ին լիվտ բարձրացնել ինչ կապ ունի, ես երկու ժամա խոսում եմ, որ գալից են հայրին նեղացնում են, մտնում եմ ասպեմ տենամ խեմ կեզ բլոկ կցել, դու ունդը գրել ես լավըտ կուն եմ, համոյից ինչով ես տարբերվում, գիտես իմա խեմ բլոկ կցել, լավըս դու ես ծավը տանեմ, դե գնակ ես իշկան ուզում ես կոխի։ Հելը հել վերև, էլ է անփորձանք, նոն, թողես խոսամ միատ հել վերև, միատ անփորձանքին հանեք։ Չէ, էլ է, բարմ, կսուվ, կվուր միտ գրի, էլ է, մի ռոպ է, էլ է, աղպել, անփորձանք, էլ է, հել վերև։ Ա, Ռուդոլֆ, կեզ միատ բան ասեմ, շատ էլ լավ, գիտեին խեն, գրեն խեն եք, ես արդեն հիշեցի,
Դեթեսո։ Ես այս սրա մասին եմ ասում, չէ, ես գիտեմ էս եփա եղել։ Այս սրա մասին էի ասում, որ գալիս են, տեղ են տալի, ոչ հարցնում են, ոչ բան։ Իմ համար նորմալ տղեն աղջկան չի գրում։ Ղարաբաղցի չէ՞ էս տղեն։ Ղարաբաղցի չէ՞ էս տղեն։ Նորմալ տղեն աղջկան չի գրում, լավը դքունեմ։ Նամանավան, որ ես կյանքում ինձ ցույց չեմ տվել, ված բան ասեմ, դա հաստատ գիտեմ։ Ուրեմն փորձանքի բլոկ գցեցիր։ Մի հատ հան վերև անփորձանքին։ Մի հատ հան վերև։ Մի անի, ջեր պեչի, պեչի մի անի։ Էս ինքն կատեգորիան է։ Դայի ես իրան մոտեցում ցույց տվեցի, Սափշենյաներ չի մտել։ Բայց ջոգում է գերմանական նկարը։ Լա շուտ ասեր, բա հելա խոսում ես, բան ջան, հարգանքներս փոս։ Ա դե դե դա այս ձեւի մարդկանց մասին էր նոր Արմինկա ծծողը ասում։ Ասում էր գնում են ընդ ջանղուր բան են անում, գալիս են մեր մոտ իրանց քփուր են անում։ Այս սրանց նմանների մասին էր ասում։ Անփորձանքներ Արմինեի էֆիրներում շատ է եղել։ Անփորձանք։ Անփորձանք ոչ։ Այդ դեռ ես իրանց մարդկային մոտեցում ես ցույց տալի։ Կարար ասել Նոնա ջան, դու ինձի բլոկ ես գցել, որովհետև քֆուր եմ գրել, կներես, եթե քեզ նեղացրել եմ, այ էտ ալնում, այ էտ ալնում տղությունը, տղավարությունը։ Ոչ թե մտնում ես, շատ էլ լավ գիտեր խիա բլոկ, մտնում ես սապշենի ներևումա բլոկ, ես իրան չեմ պատասխանել, ինքը միանգամից բլոկ ա գնացել։ Լիֆտ անելու պահը, այո, ճիշտ էր ասում, ես խոսում էի վրթոված համոյի պահով, հսմերադա հել հանի լիֆտ։ Ասի արայով հետս չխոսաս ու իրան բլոկ գցեցի, զագլուշի տարեցի, մտա սափշենիներ գրած էր քունեմ լավըդ։ Ես էտենց մարդու հետ ինչ խոսամ։ Ես էտենց մարդու հետ, դու չես, ես եմ, ինչ խոսամ։ Ասեմ խիես ասել այդպես։ Ապե Մարտարյան իրա մեր մոտ է խլեշ արել։ Հեռախոսով խոսալուց է խլեշ արել, զապիսը գցել ենք, ասում եմ ես եմ ասել, որ գնա տենց խոսա։ Ինչի մասին է խոսքը ընդեր։ Ապե համոյի վերաբերյալ ոչ խոսած խոսալը պետք ոչ է, համոյին պետք է բռնես ու Իրա մասին ինչքա նորմալ գաղափարով մարդ կա, ով հետևում է, ով տեղյակ է ամեն ինչից, սա գիտեն, կովան ինչա։ Հայր ջան, գիտեք ոնց կարակ դուք ջոգեք, էս բոզի որի տակը ոնց է վարվում, էս բոզը տրյուկներ ունի։ Չի մտնում է ֆիրու, շատ է մտնում, մի տեսակա բան անում, այդ ժամանակ իրա հետևից գնացել են բերանը քունեն, ու իրա նման մի հատ բոզ իրան իշմար է տվել, որ թռնի։ Իրա նման բոզ, ինչի են էս բոզին իշմար տալի, որովհետև փող ունեն սրանից, փող ա, քաձ ա, համոյի կողքը ֆրֆրում են, համոյի խլեշ են անում, Մարկարյանը շատ էլ լավ գիտի, ով ա համոյին քֆուր արել ու ասա համոր ինչ կա լիրս ա, շատ էլ լավ համոն տեղեկացված ա, որտեւ Մարկարյանը համոյի բոզն ա ու Մարկարյանը ասել ա, ու համոն լավ տեղեկացված ա, որ իր այդ խոսալուց ասում են աղբերս, իրա հետևից ասում են ծծսնեմ համոն, այդ նույն կուտոքն ա։ Ու ծծստեմ համոն, դու գիտի պտի ջոգեք էլ, որ ինքը հեռախոսով խոսում ասմա Արմինկա, Արմինկային պրոստը տակ ինքը չի դեկալ, ինքա ղզղնած ձյածք եք կանք 45 տարեկան, որ կուզենան մի հատ Արմինկային ծծսնեն, համոն էլ Արմինկային վեկալի արա մթում ուրաժի տալու մի հատ թույն պուցկա իրա մոտ, Արմինկա խոսքի գլուխ անես լրիվ գագո ձածայա, ոնց որ ընկերոջդ կոխես, այ տենց վիճակա իրա մոտ։ Իրանց դրել են եսիմ ինչ, եսիմ ում տեղը, ջոկում եք։ Այդտենց էլի սուտի բան ախպեր ես կոմ ասում եմ համոյ շատ է լավ համոն գիտի որ սաղել իրան վրատ են ասում հետևից ասում են քունեմ համոն այդտենց ինքնասիրությունով սիրող տղայա թո ստանա իր կողքի ինգերներից որ իր բերանը քունում են իր հետևից ասում են քունենք համոյի լավը Այսօր համոն չունի իրանցից ստանալու, որովհետև համոն առանց իրանց կլիրա, բայց իրանց կլիրը ծծելով մանգա, իրա լավը քունեն, ինքը տեղեկացված է, որ իրա լավը քունում են, բայց դե հիմա ախպեր, ինքը տեղյակ է, որ իրա լավը քունում են, իրան խլեշ են անում։ Այդտենց կուտոկ է այս, զրանց կուտոկը։ Հենա, էֆիրում նոր խոսում, հա։
Ասում է այդ վիդեոն, որ ասում է Հայաստանի տղերքին, որ քֆուր է տվել, ասում է այդ վիդեոն Ռուդոլֆը սարքել է։ Ահա մոնտաժ արած է, հա։ Ռուդոլֆը սարքել է ին ձենով, յանի ես եմ ասում։ Բայց մի րոպե, գիմ տրայինգ, Ռուդոլֆ, է չէ՞ չու պատասխանես, ես եմ ուզում աղջկավարի պատասխանեմ, ես աղջկավարի մտածելակերպին։ Էսի լրիվ քաձավարի մտածելակերպա, սպասի։ Ռուդոլֆ, հետ ճիշտ է որ համոն խմած ասել է հայերին մաման կունեմ, այդ ոնց վաղվուցը բանը։ Հա ախպեր ջրեն գնա, եկ 2 տարի առաջ է ասել, խմած ա եղել, դե հիմա կնկատել բեր այսօր թո քունի 2 տարուց ասա խմած ա եղել քունելա։ Ի՞նչ պրոբլեմ կա դրա մեջ։ Հիմա ասենք թե խմած 2 տարի առաջ ասել է։ Ինչ անենք դե։ Տղայա խմելա հայերի բերանը քունելա։ Ատենց։ Ռուդոլֆ նոր համոն քեզ ասեց լայվի մեջ։ Ասատրյան նոր ես է քեզ ասեցի մորդ ծծծնեմ։ Ես եմ։ Բայց հորը։ Չեմ, նոն ինձ ես թո մեր ժողովուրդը թո լսի էլի ու մասին ենք խոսում, ես ուղակի ուզում եմ էդի։ Ու Սերջան խմած Աբրավդանի չի, բոզի տղերքի մոտ խմած Աբրավդանի է, դու նորմալ մտածելակերպ ունես, այսօր բոզի դառնա, դու պիտի բոզ դառնաս, որ դառնաս հարգված մարդ, այսօր բոզերին են հարգում, բոզ չես, հարգված չես, վսյո, քո մաքուր ապրած կյանքը, քո դաստիարակությունը կարաս Մարկարյանի ասած նամուս աբուրդ մծրա դարակը վաբշիկ մնոր մտի TikTok, որովհետև բոզի դարա, այստեղ բոզերն են իշխում ախպեր։ Նոն թույլ տուր մի վարքյան ինձի մի րոպե ինձի ժամանակ տուր մի հատ բան եմ ասում էլի մի րոպե Արա հայաս Տանի տաղեկի մոր գերեզ Արա հայաս տանի տաղեկի մոր գերեզ մանացածածը Օհա տղա արեք դեմս կունեն Մեկը ռուդ մի րոպե մի հատ կկամացածրա բան ասեմ այս որ ասում խմածա ախպեր այդ վիդեոն Արավոտա եղել, արևա, արավոտա ու ինձ կարակ ուզում եք ասեք, որ համոն են ենց խմած է եղել, որ իրարավար փողոցում կայլելուց կամենտարը քորել է ինք իմ նման, որովհետև ես որ հերույ է, հերախոսը չեմ տենում, պտի մոտի կացնեմ, կամ սխալ եմ անունները կարդում, ուրեմ ուզում եք ասեք, հարպած համոն իրարավար գուլյա տանելուց կայլելուց, արևոտը եղանակում նայեք վիդեոյի դրանը, սենց մոտի կացնում ա կարդում ա, որ ասում ա գաս Հայաստան, Հայաստանի տղեկը հախիցդ գալու են, այսօր լիկը տղեկ մտնում ա իր էջը գրում ա Կաս Հայաստան բերանդ քունելու եմ, ուրեմն մեկը կարասի մոնտաժ արածա։ Հիմա ինքը անատական է խլեշանում, իսկ էդի օբշա կարեց, էդի սարկածա ուրեմն։ Այնքան հարփած էր, որ իր համար քայլում էր, արա դեպիլի տեղեք մարդկանձրեք, ասեք ձեր ակոպքի խլեշի տակ մնացեք, էլեք սիկտիր են եկելի։ Ինչ մի ապրավդաներ խմա, ծեր էս են էր, հա։ Գնա մի հատ Ադրբեջանցուն ապրավդանի դու Թուրքին դուր որ 1915-ին բեաններս քունեց խոսքի բան էր սխալվել են իրանք Կամլը տենց բան ասողը պետք է ֆրասի հա ասել եմ խոսքի հա ինչ դժվար էլի Մենակ հայտղու քփուր չու այմ ջան 111 Ես հայտղու քփուրը մենակ չէ դիզան որ ես տեսել եմ ես այն ժամանակ ես մի հատ հայր ջան շուշուտ պատմեմ ու ես ելնում եմ ուշ արդեն հերիք այս բոզի կյանքով ես ապրում ես իմ կյանքն ունեմ լսեք այս պորնիկանոցը որ ես մտա իմ առաջի էֆիրը որ ես մտա ասես թերթի TikTok ես բոզ արմին կան վերեց ու այն խառը ժամանակներ էր որ եսին ներմայնացած նստած դողում էր ես էլ մարդ եմ հասկանում եմ ես չմտա արմինկային գրեցի են հազարավոր կոմենտարներ գրողների հետ կլիր ծծես էսան անես գրեց մտա մարդկություն ցույցա բերեց իրան ասեցի ես էլ եմ այտենց ներվային քես հասկանում եմ բայց դա չի ձեր նման հետը նստած խոսում էի ժամերով որ գնաս դանակարեցին բերանը քունին ինձի խափում էր բան բարձվեց որ երեխու է դա բան այս համոյի ես ճանաչեցի որ արմինկային ու քուինի երեխու բաներ արել այս ժամանակ ես մտա այդ էջը ես մինչև այդ ինքը խաղում էր ասում էի Ազիզաս մեզ քփուրչիները գիտես քեն գալի կոմոդ որովհետև խաղում ես այս արքայի այդ համոյի այդ բացատրում էի ով որ էլ հիշում է էֆիրները տեսած կլինի այդ պուտանկի հետ
մտնում էի, բացատրում էի իրանաս, մեջ այլ աղջիկ ես, մեր ես, բան արա, նույն ոնց որ դուք եք ինձ այսօր բացատրում, այդ պուտանկին ես եմ բացատրել, բայց էտի իրա վիբրն է եղել, որ ինքը նստել այդ բոզի տղու հետ այդքանից հետո, իրան ոչ մեկ չի ստիպել, ես այսօր չունեմ բոզի տղու հետ նստելու, ես մինչև մապ կլրտելու եմ իրան, ես ես մտել եմ ես բոզի կուտոկը, ես Արմինկային եմ, ուզեցեմ մարդ սարքնեմ, ջոգեցի չի սարքվում, նստած հետ ես քանից հետո, նստած այդ պորնիկ էդ խաղումը, ես մտա իմ ասեցի մեկ-մեկ էլ այդ պորնիկ էդ, որ խաղում էր գալիս ես պուտանկին նվեր էի ուղարկում, որ երեխումոտ քֆուր չանի ու ձենն էր անջատում այդ պորնիկ, ասում էի գոյնե սենց կարամ օգնեմ ես պորնիկին, խոսքի, ես բոզ է, բայց ես Արմինկեն, երկու անգամ ինձ միացել է Համոյի հետ, կա այդ ֆիլմերը, կա այդ վիդեոները, Ռուդոլֆներ ունի, ունեն էջեր ունեն, միացրել այդ Համոյի հետ, մտոմ միամիտ ես պորնիկ Արմինկեն, ու առաջի մարդը չեմ, որը տենց արել, մտոմ միամիտ, ու Համոն ինձի քֆուր արել, ես այդ ժամանակ էլ դաժե թույլ չեմ տվել, ինձ ա արել քֆուր, ոչ ինձի կպել անտանիք, ոչ էլ, էլի կարամ ինձի քֆուր արել, անողին ես կուլտ եմ, հետո որ դու սա գալի մտնում եմ ես Արմինկայի մոտ, տենում եմ էջում իմ բանն է, էֆիր եմ անում մի հատ հայ տղու հետ, մի հատ լավ հայ տղակա, իր հետ էֆիր եմ անում, իր կարծիքն ու իմ կարծիքը տարբեր են, ինքա Հայաստանի հայը, ես Եվրոպայի, ուրիշ մտածելակերպ ունենք ամեն մեկս, բայց միշտ սիրով մենք իրար հետ ոչ կրվել ու կարում ենք բան անենք, խոսանք, ես տղու հետ խոսում եմ, հայկական TikTok-ից ենք խոսում, ես տղեն ասում եմ Եվրոպայում կամ բան TikTok-ում լավ չի, ասում եմ հայկական TikTok-ը, պորնո TikTok-ա, Եվրոպայի հետ դու մի համեմատի, ասում եմ դե ես քեզ օրինակ կտամ բանը Եվրոպայի հայերից, որ իրանց այտենց են պահում, ասեց են Գարլախ Համոյին ինձ օրինակ չտաս հանկարծ, իմ համար էտի Գարլախ է, մինչև էտի այդ բոզ ինձի քֆուր էր արել, ու ես ասեցի այդ բոզին ինձի օրինակ չբերես, ու իմ համար էտ բոզը Գարլախ է, հաջորդ օրը ես զարթնում եմ ու ոչ չեմ ասել, ասի այդ խուժան քֆուր չեմ տվել, է հիմա եմ ասում բոզ, ասի այդ խուժանին ինձի բան չես, բացի իրանից սախ է, հաջորդ օրը զարթում եմ, վիդեո երեխուտ էս անեմ, էն անեմ, էս անեմ, էն անեմ, էս անեմ, էն անեմ, էս Արմինկան էլ, որ իրա բանը դարից էլ նեի, որ ինձի չկորցնի, բա Համո դու մի հատ նոնայի հետ ճշտի, նոր բան արա, բան արեց, որ մթոմ կանգնում եմ հետևից հետ, բայց ինչ կլերիս հետևից, որ էս պորնիկը Համոյի ամենը համար առաջի պորնիկն ավ, սկսեց ինձ իտանել բերեր Համոյից, ես էլ ոցապով ասեցի, գիտես ինչ կա այդ խոսակցությունը, ասի ոչ տար ոչ բեր գնաս տեղից, դավա եղիս տեղից, վսյո բլոկ կցեց ինձի գնաց, անցնում ա մի շապատ էս պորնիկ, դնդիրն ա բան անում, ինչ անում, հանեց ինձ էլի ես Համոյի բանին, ասում է ես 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 կա այդ վիդյոները, ես Արմինկան չեմ էլի, եթե Համոն քո երեխուն չծծծնի, կա այդ վիդյոները, խապողի տունն ու տեղը, հանեց ես կլերին էլի իմ ջանին, հանեց ու սկսեց նորից խառնել, այս բոզերը, այս բոզերը, որ ասում է գալիս են, վրե թքում են, դուք մի հայեր բան արեք, Հապրավդանի մի տվեք, հելելը հայ ազգա քֆուր տալ, դու ասում ես խմած է, ուրեմն ինչ անեմ, ասեմ ինձ լցրեց իմ վրա, իմ ընտանիքի վրա խմած է եղել, կոխեմ ուրեմն տենց ալկոգոլիկ բոզի տղուն, թո չխմի լեզուն, թո կտրեն, չկայնա խոսա բոզը, աղբեր ես վիդյո անելու, Ռուդոլֆ աղբեր վիդյո չես թողելու Համո, աղբեր ես վիդյո անելու, հիմա ժամանակ շատ չունեմ, բայց որ ապես սկսեմ վիդյո անել Համոյից սկսած միջև պուպսիկ վիդյո եմ անելու, բան ջան, ասում ա Արմինկայի տեղը չգիտես, ես Արմինկայի վրով գործ եմ կատարում, ես Արմինկային եմ, որ ասում Արմինկան բոզա, Արմինկան 6-րդ վարչությունում ռազի ես, իմ ինչ մլի մլիցու, կայացած մլիցու, քերու տոլի քրոջ աղտղայա ինչա, Արմինկային քունում այս 5 տարի, Արմինկան կրիստալի տակ մնացած ագարկայի, այդում առնում դեղը, քտերն ա քաշում, սրան նրան քցում են, Անուբիսի հետ էին բոզություն անում, հետո իրատ բերանք ունեցին, Արմինկան Անուբիսի քածն էր, մասկով տղայա բռնել, մասկով տղեն քեզ քունում էր, ի՞նչ բռնես, հո դու մասկով տղա չես բռնել, քունում էր, փողը չտվեց, դե բռնել տվեցիր, ես Արմինկան հետ մլիցուն գործա տալի, կոնկրետնի ես ունեմ սաղ փաստերը նկարով մլիցու ամեն ինչո, 6-րդ վարչությունում ծծստում են Արմինկային, Արմինկանը 6-րդ վարչություն գործա տալի, Արմինկային եթե ծծծես, այդ մեզ նստես, Համոյի հոր գերեզմանի տեղով գիտի,
Այդի բան չի, որ Արմինկային գնաց ծծծնես, Արմինկայի վրով գործ է կատարվում, Արմինկան էլ երեխու համար դոշ է տալի, իրա սաղ է ֆիրները, բեկանում ես երեխու պաշտպանին ես ուղարկում, երեխու պաշտպանին ես ուղարկում, ասում ես նայի ինչ է կատարվում, գարլախ երեխու մոր հետ, ես երեխում փրկեք, նենց վիդեոներ ունեմ Պոռնիկի աղջիկ հետ մստրի երկարանում 5 տղու հետ, իրա երեխեն տաքսում է, երեխեն վախեցած նստած է, բոզը թռնում այս տղերքի դեմքին, բռնում են, բերանը քունում են, բայց դուք այդպես բաների մասին չգիտեք, գալիս եք այդ ղզղնած են պուտանկոտ տղերք են, որ ղզղնած է սրտուտ եմ, հենը տուտ եմ, արա մարդու սիրտ ա խառնում, գնում են ղզղնածները, գնում են էսին ծիուներ, այ բոզեր, ապագա սերունդ ա մեծացնում էս բոզը, ասեք աղջիկ ձվուկը կտրի, որ քֆուրա անում, նստում ա Պոռնիկ լսվում ա, որ երեխեն մուլտիկա նայում կողքը նստած այդ իրա երեխեն, նստում ա Պոռնիկը բան անում, հակնոց ընդնում, բոզ բադու հետո հետ երեխու վրով խես բան անում, կանկակշում ասում երեխես, երեխես, Պոռնիկ, իրան ծնողը, որ դու ունես երեխա, ռազմորկի երեխու է չի հետում, քո նման մեկը հետ տղերքը տղերք չէին, երեխուտ մի բան որ անեն, բոզի աղջիկ, դու խես, երեխուտ քո հետ անում ռազմորկեքի գանդոն չիկ, այդքան բանը բեսամ դրամբո աղջիկ ես, երեխա ես տալի, որ բերանը չքունեն, գերեզման պեչի, պեչի գերեզման, պեչի, պեչի, մենք եք ուծելոր խոսալու տեղ չենք ունենալու, ես այդ մտքին եղել եմ, ես այդ մտքին եղել եմ, գիտեք իսկ ինչքան սոված չունա գրում Հայաստանից, $400 տուր այդ անկա Արմինկային բռնաբար ենք, գիտեք ես սրի կամ արդեմ, պեչի, այդ աստված մեզ կպաճի, գերեզման ես թե ոչ մի բան չանի, ես այդ իմ առաջից որ ներվայնացել է գերեզման էի բանանում, գերեզման ինչ, այդ դրա գարլախերը ինչ, հերը իրան կախել ա, համոյ հերը իրան կախել ա, գնացին հոգրոչ դրան վրա բոզ գրին, հասկանում է իրա տանձին չի իրա բանը, վայ գբան է եկավ, կյանք ես խեն է չտ ջնջել, Հովա որ նոն։ Ա, այդ էլ իրա, այդ դրաման ասմ եմ, այդ բան չի է, գրեցի գորդ։ Աղպերը, սելը որ պայքարում եմ։ Բաբայան ջան, հա, հելը որ պայքարում եմ։ Բաբա ջան, չի մտնում, մի չի մնում, գրեր, այդ բոզը կրիչկա դար, գրեցի գորջի, գրեցի գորջի, ծիծակ սամոնը, համոնը ծիծակ, կլիր ծծող սամոյի տղեն, հո, հերը իրա հերեսից կախեց իրան, ես ինչ նկարա որ, չես տեսել, բալ է տա որ պարով, այրոր, հիշում ես, ես հրելից եմ չեմ ճանաչում տենց մարդ, ես ասել եմ, Ռութ հիշում ես, որ բանը, որ այսօր կեզ պատվում է, ացվի մի հատ երեխա կար մոտս, որ ասվի լավ դեմք էր, հա ինչնա, դեմք է ինքը, ընգեր ասկը հել ես վերև խոսանք, թե հարմար չտեղ է։ Ենեց լավնա, ենեց լավնա, ենեց գտեղ։ Հասմա ես ինքը չեմ, իրա անգերն եմ, շուտով կգա։ Բա ուր է ինքը։ Հա, գիտեմ, որ մի ինգերնա, գիտեմ, այդ շատ ծիծաղալու են իրանք, բայ, հայս, ընենց լավ երեխեք են, ես ընենց ուրախ եմ, Ռուդոլֆ, էլի եմ ասում, ընենց ուրախ եմ, որ քեզ նայում են մեր սերունդը, մեր 16, 17, տարեկան, 18 տարեկան երեխեքը, որովհետև ես բոզի տղու մոտը իրանման գարլախ, նարկոշ, հեն ալիկա Ամերիկայի, ալկաշ ալկոգոլիկ բոզի տղա, իրանման բոզի տղա ալկոգոլիկ, թրած ալկոգոլիկ բոզի տղա հետ ալիկը, դրան էլ Ամերիկա չեն կարում գտնել, պարտկերի տակ, բոզերը գալիս են դարնում են 40 լևել, պարտկերի տակ է իրենց ծույց են տալի, Ամերիկա են ապրում, Ամերիկա էլ կան բոմշ հայեր, ծավները տանեմ, մի նայեք, Ամերիկա ես կյանքում չեմ հասկացել, քո լևելն էլ է հիմա բարձր, ուզում եմ հասկանամ, այդ լևել բարձրացնելու իմաստը որն է, այդքան փող ծախսելու իմաստը որն է, եթե օրինակ հիմա ուզում եք լսես նոր, օրինակ եթե հիմա ուզում ես մարդուն նվեր անես, այսինքն դու իրան փող ես տալի, ավելի լավ չի դու այդ փողը իրան ուղարկես, քան թե նվեր անես, TikTok-ը 70%-ը տանի, դե ես քեզ ասեմ Ռութ, նայի քեզ մի հատ բան ասեմ, ես վերջերս մի հատ պայլակ ակցիա էր բան անել,
կազմակերպել, որ լայքերի համար, մի միլիոն լայքերի համար 300 դոլար, 300 դոլար, 300 զլոտ, դա իհարկե 80 դոլար փողեր տալի, մի միլիոն լայքերի համար։ Ռեկորդը խփեցին, 142 միլիոն լայք խփեցին։ Ռեկորդը խփեց, փողը չտվեց, բայց դե հիմա մարքեթինգ էր։ Որ ինչ եմ ուզում ասեմ, ռեկլամասա, TikTok-ը լավ ռեկլամի տեղ է։ Այսինքն ես այսօր ինֆլուենսեր եմ Instagram-ով։ Ինձի գալիս են ֆիրման, ասում են, «Քեզ մի հատ չոր ուղարկենք, ինձի 2 օր է չոր իմ բուտիկը ռեկլամ դուր», չէ՞։ Իսկ TikTok-ն էլ տեղ է, որ նայ մի լեվելով մտնում ես այն տոպերի մոտ, բարև ես տալի, բարևը չեն առնում սրանք։ Բարևը չեն առնում բաբշե։ Այսինքն հիմա level-ը բարձրացնում են, որ հետո հետագայում ինչ որ մի հատ բա ռեկլամ անեն։ Հա, էդի նորմալ մարդիկ, էդի նորմալ մարդիկ։ Բայց ես edge-եր տենում եմ, որ ընդ է իրանք ոչ վիդեո են գցում, ոչ բան են անում ու եկա վաղցա։ Դե իրանք ասեն, դե էլ ասեմ, էդ էլ մտնում են, որ տոպերի մոտ ինչքան մարդ կա, որ նիվա, արա մի օր մտել էի երեխեք մեկի մոտ lift, դաժե պուտանկա պուպսիկի մոտ ոնց որ մտածնեն։ Էդ բանը մի հատ տղա էր ընդ նստած, ասում եմ, ես իմ նիվեն ծախեցի, խաղ առից գցեցի, որ ասում եմ, լուրջ, մի մոտ գալիս են, խաղում են պայլակները, ես ռազմեն եմ անում, գցում եմ մեկ-մեկ էլ հակ շոտից վրից մի 500 դոլար, երևի 1000 դոլար գցած եմ, մնացածը սա խաղը ռազմեն եմ անում, այսինքն ինձի եթե գնահատում են իմ TikTok-ի էֆիրները, ինձի գցում են, ես էտի ռազմեն եմ անում, այդպես պորնիկանոց հայերի մոտ էի խաղում, ասում եմ, դե իմ ազգի վրա ծախսեմ, ուրիշ ազգի վրա չծախսեմ։ Բայց իմ առաջին միտքը այն է եղել, որ ես TikTok-ում ռեկլաման եմ իմեջը, որ ես լինեմ խոսքի միտեղ մտնում ես 30 level, ֆիրմեմ փոխեմ ավտոների այդ մերը բանը գցեմ, ավտոների բան։ Ու ես եղել եմ, ուզեցել եմ լինեմ Պոլշայի բանում, ինձի հայկական ռեյկը նախույն է ուժնա։ Ես Պոլշայում ապրում, իմ բիզնեսը Պոլշայ է, ինչի՞ս է պետք հայկական ռեյկ անգնել։ Ու պրոստե էտում է բան արեցի, մտա ասեցի, հայերի մոտ լավ էր, դե ընկա մեր Ծատիկյանի էֆիրը, դե չաթը շատ ծիծաղալու է, դուրս ընկավ, դե հետ էլ խաղում էի, որ մտնում այր, կկրվում էր մի ազգի հետ, դե պրինցիպի ուզում ես, որ քո հայը հաղթի, դա նորմալ բան է։ Բայց այսօր ես նայելով սրա, ես իմեջը ուզում եմ ծախեմ, իմ ուզում եմ դարձնեմ 35 level, ու այդ էջը ծախեմ, թե հետո այդ էջը ինչ որ մեկը կսարքի իր նկարներով կանի, թե հետո այդ էջը կականի բանը, որ մտնի լավ տղա ձևանա 35 level ունի։ Այսօր շատ քիչ մարդիկ չգիտեմ, որ համոն կլիրը 32 level-անոց էջա ստացել, ինքը 32 level չի հասել։ Չէ, օրինակի համար նայ, լիքը համոյի վերաբերյալ չի խոսքս, դե համոն ասենք, համոն մարդ չի իմ համար, որ իրա վերաբերյալ ինչ որ մարդկանց մասին խոսեմ ու համոյին օրինակ բերեմ, համոն իմ համար մարդ չի։ Դա նորմալ մարդկանց մասին է ես խոսում։ Բայց մեկ էլ բան է, կներես, մեկ էլ։ Նոր ավարտեմ բան չնի էլի ցավը տանեմ, կասես, հա, հաստատ ես ինձ իմար։ Ասա, ասա։ Լավ, ասա։ Մեկ էլ բան է, մի հատ հայ տղա ինձ ասում էր, որ այդ level-ով մտնում են աղջիկ են կպցնում, դա հիշեցի։ Հա, հա, դե հա, դա հենա, տղերն են գրել, մի հատ տղան գրել էր, մեջան մարդկանց են բալի տանում, հա, հիմա նայեք ախպեր, հիմա օրինակի համար Ռուսկին նվեր է գցում TikTok-ի 70%-ը բան անում։ Ավելի հաճելի չի, մի խոսք, իմ համար կոնկրետ։ Ավելի հաճելի կլինի, ես ասենք 70%-ը TikTok-ին չտամ, այլ խոսքի այդ 100%-ը, որը որ հատկացրել եմ ինչ որ մեկին նվեր անելու համար, անարժան նամանավան։ Այդ գումարը, ես ասենք, լիքը մարդիկ, կարիքավոր մարդիկ կան, որոնք որ ասենք խոսքի մի 3 կիլո մակարոն առնես իրանց, իրանք ասենք ամպիչապ շնորհակալ կլինեն քեզ, ուրախ կլինեն ահavor։ Ասենք այդ օրինակը մեր առուծի փողը, որ դու տալիս ես ասենք 70%-ը TikTok-ին, այդ առուծի 300 դոլարը, 350 դոլարը, այդ նմանատիպ մարդկանց, որոնք ասենք օրվա հացին կակային ասում։ Ինչ որ մի ձև հասցնի հաց, հա, չեմ ասում փողը տաս իրանց, հաց առնես, հասցնես իրանց։ Քո իմ կարծիքով իմ սրտի հանգստության համար ես էդի կանեմ, ոչ թե նվեր կանեմ խոսքի։ Ախպեր, էդի անում են հայրենասեր մարդիկ, այսօր TikTok-ի միակ հայրենասեր մարդը ոչ ջոկել եմ, Ֆրեդոմնա։ Էդի անում են հայրենասեր մարդիկ, որ իսկականից հայրենասեր են։ Ինչի՞ է Ֆրեդոմը Տարոնի մտ խաղում։ Ես իրեն չեմ զարմանում, որովհետև Տարոնը ինչքան էլ փող աշխատի,
Կիսումա, թույլ մի տոկոս է կիսի, բայց գնում է ցույց է տալի ժողովրդին վիճակը, ժողովուրդը ուզում է դիտի տենա, դրա համար է դենց բալետ են անում, տարոնի մոտ խաղացողների 80%-ը, 80%-ը, տարոնի մոտ խաղացողների, այն մեծ խաղացողների հայերի հետ եմ, որտեղ տարոնի մոտ տարբեր ազգեր են խաղում, բայց այն հայերի 80%-ը խաղացողները, էդի կազինոների տակ մնացած մարդիկ են, Էդի իրանց հետաքրքիր չի տարոնի մոտ կխաղան, թե բանան են, հա մեր հայրն է այս այնքոն, բայց այսօր եթե տարոնը տիկտոքում չլինի, իրանք տիկտոքի տակ այնքան են մնացել, որ իրանց ձև բռնած են, որ եթալու են ուրիշի մոտ խաղան, դե թող այդտան տարոնի մոտ խաղան, լսի, այսօր տարոնին քնա դատում են, ասում են դու մեր ազգի վատ վիճակն ես ցույց տալի վիդեոները գցելով, բայց տարոնը, ասենք էդի լոգիկայա էլի, տարոնը եթե այդ վիդեոն չգցի, մարդիկ չեն տեսա, որ ում են, ում մարդիկ չեն իմանա, ում են նվեր տալի, ում ոչ թե նվեր, ո՞նց են այդ բարեգործուն անում, ո՞նց են մարդկանց օգնում, տարոնը այդ վիդեոները գցում է, որ այդ փողը, որը որ հատկացվում է տարոնին, որը որ նվերի տեսքով տալիս են տարոնին, տարոնը այդ վիդեոն գցում է, որ մարդիկ տենան, այդ փողը ջուրը չի ետում, այդ է լոգիկան տարոնի վիդեոն գցելու։ Մեկ էլ գիտես որն է ամենա բանը, թե մենակ էդի լիքի լոգիկա, մարքեթինգն էլ ա լավը, Ռուջ ջան, հեսոր բանը, հա մարքեթինգն էլ էդի հեշ, բան չասի, հեսոր ես էսպես ասեմ, մեր բանում, թե մարդը բաշարում է թողնի, ճանցաներ ճանապարհ անցել, մոյկա է աշխատել, բաշարում է, հեսոր այդ սրաներան չի գցում փող, ինքը իր բանով, ամեն մեկս էլ ունենք իրավունք մեր փողը որտե ուզենք ծախսենք, ես հեսոր իմ փողը որտե կուզեմ կծախսեմ, ինձ ասող չի լինելու, ես նայում եմ մարդու ձևին, թե ինքը իմ փողը որտե կծախսի, դա ես եմ տվել, դա ես եմ տվել, ինչ եմ ուզում ասեմ, այս պորնի կուտոկը TikTok խաղացողները, դա կարևոր չի ու մոտ են խաղում, իրանք խազարգիստ են, ռուտ այսօր Եվրոպայում հայեր կան, որ իրանց տուն ու տեղը կրվել են, ու թող այդ այն խոսքի TikTok-ում գցեն տարոնին, դա ինչ տարոնը թող 80%-ը դնի իր ջեբը, բայց 20%-ը տանանի, դա ավելի լավ է մտնում ազգդ, քան տանում ես խալխի ազգին ես, դրանք հայրենասեր մարդիկ չեն, տարոնի մոտ խաղացողները հայրենասեր չեն, դրանք այն մա, գիտես որոնք են հայրենասեր մարդիկ տարոնի մոտ, այն մարդիկ, որ նստում են կոմենտար են գրում, այն մարդիկ, որ լայքում են, այն մարդիկ, որ երգ են լսում, այն մարդիկ, որ ջղայնանում են, որ հայը կրվում է, բայց այդ մարդիկ մի լեվել են, 3 լեվել են, 4 լեվել են, այն որ գալիս են 40 լեվել, 35, դե ֆրեդոմի հետ չեմ, այն մյուս հայրը, դրանք խաղամոլ են, դրանք խաղամոլ են, դրանք չեն խաղում հայ ազգի համար, այլ խաղում են, որ իրանց ռեկլամանեն, որ իրանց բանանեն, այդ ինչ չի, որ իրանք տարոնի մեջ խաղում են, որտեղ հայրենասեր են, այսօր եթե դու հայրենասեր ես, այդի ոնց որ դու ես ասում, կեթաս, կգտնես մի հատ ընտանիք, մանկատուն, մի բան կանես, կձեռնարկես, քո նման այդ տիպի 6 հոգու էլ կծանածես TikTok-ում, կասեք ստղեր, եկեք մենք մի երկու ամիս TikTok-ում չխաղանք, բերեք մեր փողերը, սա հավաքենք մի գլուխ, մեկն ու մեկը մեզանից թոթեռնի Հայաստան, մի հատ մանկատուն է, էթա, երեխեքին ամեն ինչ առնի, մեր ապագան են, էթա հայրենասեր, ի՞նչ տանձիս հայրենասեր, կամ խաղում են, որ մեկին բռնեն, քուրս, ախպերս, ես կոմենքում խաղում են իրանց լաբանի համար, իրանց բանը առաջ տալու, ոչ թե հայրենասիրություն, այսօր հայրենասերները այն մարդիկ են, որ իրանց ջեբը 1000 դրամ փող կա, հետում են հարևանից 500 դրամ պարտքով փող են վեկալում, գնում են դրոշակ են փոխում, կամ իրանց ժամանակից ելնում են TikTok-ից 2 ժամ, գնում են երաբլուր գերեզման են մաքրում, այդ է հայրենասեր, ինչ որ մեկը այն սկրիտ էջով տղեն եկավ մի ամիս առաջ, ասեց այդ մենք դրոշակներ փոխենք, քանի հոգի գնաց, այսօր գալիս են ասում են հայրենասեր ես, հայրենասեր եմ, հայրենասեր եմ, դու Եվրոպայից կայֆաբատ ես ելնում, ախպեր դե ցույց տուր հայրենասիրությունը, 1500 դրամ այդ ի՞նչ փող է, որ դու այդ փողը չունես, Հայաստանում ապրում է 2 միլիոն մարդ, 2 միլիոն մարդ չկա երաբլուրում պարկած, դե վեկալ շրջապատի տեր ես, խոսում ես, ես աղբեր համար դու զանգ եմ բանանում, դե վեկալ աղբեր ցույց տուր, դե վեկալ ցույց տուր աշկս կոխի, որովհետև ինձ ձերը ցուտի գողականը չի հետաքրքրում, ես ապրում եմ ցիվիլ երկրում, ուտենում եմ ցիվիլ մարդիկ, ինձ ցիվիլ գործեր են անում, խի այսօր պետք է ամենաանմակարդակ խիար ազգը լավ կյանքով ապրի, որովհետև ինքը ցիվիլ է ապրում,
այսօր եվրոպացուն 3 միլիոն չեմ ասում, Դուբայջան այդ Հայաստանին Երևանն եմ ասում։ Լավ եմ անում, խոսում եմ, Պորնիկի տղա, քո համար չեմ խոսում, նորմալ մարդկանց հետ եմ խոսում, քո հետ խոսալ չկա, քեզ պետք է խլեշանել, բլոկ անել, նորմալ մարդկանց հետ ես, սով ախպերական խնդրում եմ, էլի մի թող կարդան, գնգեր, բլոկ արեք, ես շուշուտ եմ կարդում, որ ինձ վատ բան են գրում, ու իրանց գիտես ինչ տուտուզնա մրմրում, որ ես աղջիկ եմ ասում եմ, իրանք էտի բան աղջիկ եմ ասում եմ, դոշում եմ, դոշում աղջիկը կար ասի, ինչի մտնում են գրում են ժողովուրդ ջան բարև ծիտ, ասում եմ հետս նորմալ խոսա, ծտով մի խոսա, վրում են ասում են գնա լավդ կունեմ, ինչի որ թուլ չեմ տալի ինձի ծիտ ասես, կունեմ լավդ մարդ ունեմ, բա որ թուլ կամ ծիտ ասես, բաղն եք ասելու ես կյանք մյուս օրը համարս ես ուզելու, այն մյուս օրն էլ ինձանից կամ փող ես ուզելու կամ ինձ ուզելու ես կող ես, հետ է ռեալ կյանքը, հետ է բանը, դու ինձի պրոստը տակ խես գալի ծիտ ասում, մեկ էլնի քո կնգան կամ քրոջը ծիտ ասի, Դուբայ ջան ազգը, ազգը սրանք են, Դուբայ արի մենք պրիզնատ գանք, Դուբայ հլե մի հատ հել վերե վելի, ես քեզի աչքիս որ դու արդեն սկսել ես ներվայնացնել, մի հատ կհելես վերև Դուբայ, Դուբայ ազգի 20%-ն է լավ մարդ մնացել, հլե մի հատ հել վերև, չհելար ես ասես բլոկ ես ընգնում, նոնայի մոտ էլ բառն եմ քեզի բլոկ գցելու, հել վերև հլե, արե առավոտվանից էսա գրում, կոպի արե հա գեսա գրում, Դուբայ հել վերև, չի ընդունում բան, կսուվ չի ընդունում Դուբայը, հարմար չի չեն կարը, կսուվ բանք բլոկ կցի, նոնայի մոտ է տենած բլոկ կցի, բլոկ կցի, նոնայի մոտ է տենած բլոկ կցի, նախույ, արա առավոտվանից գրում ա, սաղ ազգին միասը, ոնցոր ինադուպ մարդուն ասենք բան անում, ես Ղարաբաղցիների վրով ինչ կասեմ, երեխեք, ես Ղարաբաղցիներին չեմ ճանաչում, որ մի մարդու չեմ ճանաչում, ինչ կարամ ասեմ, հաստատ մինչև այսօր լավ, հա ախպեր ես Ռոմանը բոզի տկունեմ, Ռոմանի լավը, սպասի, արա այսա դեմքը ծանր, էսի դեմքի ծերում է, որ բոզի տակայի ասեք, ես Ռոման Խուդոյանովա, կունեմ սա լավը, բոզի տղայա, սա ճանաչում է ոտը բաներան, սա դեմքը պտի շուտ տենա ես, որ էլ չթող է հետքան խոսար, Հուդով ճան սպասի առավոտը լույսը կբացվի, ես կզանգեմ Ռոման Խուդոյանին, հենա դեմքը կա արդեն ջոգի ու էլ էֆիրից հետո մի հատ էֆիրը այդ իրախոսալու պահը մի հատ ինձի ձայնագրի ուղարկի, հետ իրանկարով այդ էֆիրով կուղարկեմ, կասեմ եթե դուք ասում եք բան չի, էսա Ռոման Խուդոյանը ասում է պաղկված չի, չերես Ռոման հելեք զբոզի վրա, Գերմանիայում էր չէ էսի, չերես Ռոման հելեք ես բոզի վրա, եթե պախած չի, եթե Ռոմանը իրա քիպն ասմա պախած չի, հելեք դե, ու ես ունեմ ճշտով է տղերքի դեմը դնելու, որովհետև ես բոզի կյանքով չունեմ ապրած ու համոն չեմ, ես կարամ ասեմ, ասենց են ասել, այսես դե, եթե այդ կատեգորիայի տղերքը պետք է մտնան խլեշի տակ, ուրեմն վսյո իմ համար ես ազգը գնած վարի, չկա, ազգ չկա, եթե տենց կյանքով ապրաս տղերքը պտի մնա խլեշի տակ, ուրեմ է ես էլ էլ ինչ ասեմ ազգի մասին, հա հայոց աշխարջան, հետ 10%-ովը մենք չենք կարա, ոչ Ադրբեջան կրենք, ոչ է Թուրքիա, հաստատ համաձայն եմ հետդ,
Իսկ ինչ մնում է Ղարաբաղցիների վրով, ասեմ, ես բնիկ Երևանից եմ, 18 տարեկանից ապրում եմ ստեղ, Ղարաբաղցիների չեմ ճանաչել, միշտ պատմել են ինձ, որ Ղարաբաղը աշխարհում չեն ուզում քարտեզում մտցնեն, որ մեր հայրն են այնտեղ, որ տարբերություն չկա, բայց այսօր ես ճանաչելով ու ես իմ կարծիքը չեմ մանանում միանգամից բանանում, բայց առաջի 3 Ղարաբաղցինում ճանաչել եմ, խոսքի 2 քցող, սուտ խոսան, փողի համար մեռած, իրան ծախող մարդիկ, հելը որ էտա, բայց ուսով եմ այդենց մարդիկ չեն մենակ, կան լավերն էլ մեջը, նենց չի, որ բանը, այդ 3 մարդով ես կարծիք կկազմեմ, կարող է լինել, 3 հատ առաջինը բոզ եմ ճանաչել, կարծիքը հելը որ այդենց է. Խուդոյան էր, չեք սուվ ազգանունը դրա։ Որ ես Ռուդոլֆ ուզում էի խոսայի հետը, չէիր թողում դու ինձի, ես ուզում էի ասեի, ուզում էի ասեի, հենց է ժամանակ էլ, որ ինքը լիվտում էր, ուզում էի զանգեի հեռախոսով։ Ուզում էի զանգեի ու այդ լիվտում դու չես չթողեցիր, ես գիտեի արդեն, որ ինքը ասես, դու պրոստը ռուտ չես հիշում, ես քեզ ինչեր եմ ասել, ինչ ասես, ես այդ պահ ուրեմն չլսեցի, ամոն բան արած չէր, այդ ժամանակ դու իրան դիսկուսիա ասես, համան թռած տղա չի, ես իրան ասեց այդ ոնց է, Ռուդոլֆ թող, ուզում էի զանգեի, գիտես ում էի ուզում զանգեի, ուզում էի զանգեի, հարցնեի, ասեի անունը ինչա, որ ինքը լսեր, որ Էֆիրում ո պտի իր խոսքերի տերն ներ, իրայ վերջ անգամ երբ ես խոսացենում, ես վերջերս, ասի անում, պտի արցնեի, ասի ան, հեսա, աղպերը մտել է իրա, իրա վզով էր իրան վեկալումա, դե գնացեք Խուդոյանից ստացեք, ոն Խուդոյանը չեր ասելու, սարկացա, մոնտաժա, պրոստը չթողեցիր, Խուդոյան Ռոման, 1985 թիվ, մի հոպե, Ռոման, Եաց ընտանիք, Լոնա, Լոնա, լսի, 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 բասի, այո, եաց ընտանիք, Ռոման, Լոնա, լսի, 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 բասի, բասի, այո, եաց ընտանիք, Ռոման, Լոնա, լսի, լսի, բասի, բասի, հելի, հանի նոնային բանք սուվ, Խուդոյան, լսում ես նոն, Խուդոյան Ռոման հորանունը Խուդեդա, Խուդեդայա հորանունը, տնվել է հոկտեմբերի 1-ին 1985 թիվ, գրանցումը Կոտայք, Նոր Հաճն, Նոր Գեղի, Խուդոյան Ռոման, մորդ ծծսն եմ, Ինքը բանա, այդ պորնիկանոցում ա։ Հորանունն է խուդեդայա։ Հանամա բոզերն են սենց համոյին բանանում, ասում աղպեր թրի եկել են բերանըտ կուն են։ Իրանաման բոզերը, այդ իրանաման բոզա։ Այդ Խուդոյան, Մուդոյան, սաղ դրանը նման բոզ են, դրան ձանգում ես, ոսում են աղպեր, թե ես համոյին չեմ տես, մենք ռեալ չգիտենք, այ պորնիկ, բա դու դրա մասի չես մտածում, էլն ես Էֆիր բանան, ես բոս։ Ահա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 հ
Չէ, մի միլիարդ մի քիչ քիչ է, մի 3 միլիարդ, 3 միլիարդ, այո, աշխարհը։ Ասում են դժվար ժամանակները կերտել են բան ուժեղ մարդկանց, թույլ ժամանակ բան է ու լավ ժամանակները թույլ։ Այն որ ասում եմ, եթե մեր ազգ գիրոքից պրոբլեմ ունենար, այսօր TikTok-ում քցած չեր լինի։ Այսօր որ Levi Age-երը բան են անում, միացնում են, դա ժամանակ է, չէ՞։ Ես այսօր ցավ ժամանակս TikTok-ում եմ նստել, իմ գործերը չարեցի այսօրվա։ Այսինքն հետ եմ, չէ՞, բան չասեցի։ Այսօր մարդիկ, եթե այդ հայրեն ասել է, այսօր այդ Ռուդոլֆը ճիշտ ասեց։ Այն, որ հելան հրաապարակ իրանց ծախեցին, պատերազմի ժամանակ մեր տղեր Կիրակյանքը տալիս էին, այս պորնիկները հրաապարակում Քոչարյան ցերժական ու բաներ էին անում, որը թե այն ժամանակ ասում է պարտված ազգը, կիսված ազգնա։ Մեզ կիսեցին, սրանց նման պորնիկները մեզ կիսեցին։ Այսօր մարդիկ ասում են բոզություն ու պորնիկություն են բան անում։ Մենք եթե ուզում ենք դառնանք ուժեղ ազգ, մենք պետքա պորնիկներին տեղ չտանք մեր ազգում։ Բախ թե ուշ, ասում եմ, երեխու դաստիարակելն էլ, եթե երեխը վրա ձեռ բարձրացրեց, ուրեմն նշանակում է, որ լկը ստրացրել է վրա ձեռը բարձրացրել։ Այսօր եթե մենք գարլախներին տեղ ենք տալի, գարլախներին ապրապդան ենք, խմա ծեր, էծեր, էներ, արա։ Դու ուզում ես ասես քրիստոնյա ազգ ենք, դու մտնում ես ծափ ես տալի, որ մեկը երեխա է, քո ասում է, «Համո ջան, ինչ լավ ասեցիր, վայ քունեմ լավիդ բերան է, որ քո նմանի համար պետք ինչ որ մեկը գնա կյանք տա, որ դու նստես գարլախ համոն, գարլախ համոն ազգի համար ինչ ունի արած»։ Ասում է Բերտնա նստել, ախպեր պեդոֆիլներն են Բերտ նստում, բարիկներն են Բերտ նստում։ Բերտեն էստեղ չի, որ մենակ լավ տղերքն են գնում նստեն, ինչքան գյոթ ու բոսկա կարա գնա Բերտ նստի։ Էդի չի նշանակում, որ ինքը գողական աշխարհի տղա է։ Ես պետք է չբացատրեմ մարդկանց, նորմալ լոգիկայով մարդիկ դա գիտեն։ Բերտում գող ու բոզնելա նստում։ Այսինքն ի՞նչ։ Բերտու ուրեմն նստածը կա։ Ձեր նման այսպես հիմարներին կարող է ինչ որ բան անի։ Համոն ինչ ունի հայ ազգի համար արած, որպես հայ ազգի տղամարդ 40 անց կլերի գլուխ, ինչ արել հայ ազգից համար, բացի հայ ազգին անպատվելուց, հայ ազգին փնովելուց, հայ ազգի պատիվը ցածր ամենա ցածր տեղը պահելուց, ինչ արել հայ ազգի համար, որ դուք այդ բոզի տղու համար քրիշ եք կայնում, դոշ եք տալի դաժե ինտերնետով։ Դուք ցույց եք տալեմ, որ ասում է ժամանակին հայ ազգը գիտեք ինչով էր բան անում, խեյ բուրակ, ինչով էր կարողանում հպարտանալ։ Իր հերոսներով, իր լավ մարդկանցով։ Այսօր հայ ազգը ինչով է պարտանալ։ Գարլախ համոյով հպարտանում են, գարլախ համոյով։ Ասում եմ, այսօր են պուպսիկ են, պորնիկը, հե, պուպսիկը։ Ասում է, իս մարդու մի վիրավորեք, այ բոս, դե արի ու մի ազ։ Այ բոս։ Գնա դեմի հատ համույն որտուր, այդքան վալնաբատ է սլնում, բա կեզ դզում են համույն նման մարդիկ, դե արի քո համույն բեմինով խոսամ քո հետ, դե թոգա մեկը պուպսիկի համար իմ ձենից ստանալու ունենա, դու այ բոս, դու մտնում ես խաղի աղջիկներին, մտնում ա բանը մի հատ ուկրաինացի ընկերուհի ունեմ, Ռուդոլֆ ջան, ռեալ է աղջիկը ճանաչում եմ, Ռինային, մտնում ա Ռինային, որ ազապ աղջիկ ա, ամուսնացած չի, ոչ էլ բան ա, մտնում ա ուկրաինացի ա, ոչ դոշնա բաց նստում, ոչ բան անում, ուկրաինացի ա, խախլուշկա ա, մտնում ես ուպսիկը, բան է, դու ես ես, բան քեզ ոչ մեկ չույզի, դու մարդ ունես, ասես ուկրաինացին, ասես դու մարդ ունես, մտնում ես այ պորնիկ, դոշերից խշարժում ես, վայ պոպսիկներ, մի հատ վար, պոպսիկներ, վայ պոպսիկներ կրվանք, պոպսիկներ։ Էս է հայ կնոջ կերպարը, էս է հայ կնոջ կերպարը, ինչքան խզղնած, հետամնած, հիվանդ գլխից հիվանդ մարդ կա, դեր այդ պորնիկի էֆիրում ա նստած։ Ինքան ծրած ներքևը պուպուլը բարձր կա, այդ դրա էֆիրում արա։ Մի հատ հելի բարի, մի հատ հելի բարի, մի հատ հելի բարի, բոզեր 5000-ը տղած բանք, մենք թաղեցինք պորնիկներ, ի՞նչ հելի բարի, ապակա զինվորի մերա,
Կորնիկներ, ինչ էրի պարի։ Կուզեիք դե, բանը, այդ այդ հայ ազգի մասին մտածող եք, ասեք մի հատ քեզ նորմալ պայի, մինչև չսկսի իրա նորմալ պայի, բռնաբարեք էտի գրելով։ Մի հատ պարի, ժշխա, մի հատ, ոխ, պուպսիկ, ես իչ լավն ես, այդ պծի մերացներ, էրիկ եղավ ու բոլ եղավ, էրիկ ու բոլ եղավ, ես իչ լավն ես, ես իչ կյանք ես, ես իչ թույն ես։ Մայիս ջան, մի րոպե, որ հելն եմ էֆիրից ընգեր, բան կանեմ։ Հետո էլ կխոսան Հայաստանից, Հայությունից, են մեր Մոնտե Մելքոնյանից բրնած են ասում էլ Սասունցի Դավիթ էլ հանեմ, վերջացրած իրած գերեզմանների մեջ սենց են ելում, իշկան 200-300 տարվա հերոսներ ունենք մինչև ես մեր վերջի տղերքին, Սասունցի Դավիթ է էպոսա։ Դե ասում եմ, սա գերեզմանների վրա սենց բաներ են անում, շլախ-կլախ կոնձի արեցին, այդ պորնիքներ, նայում են ազգի, ինչ ազգի համար են կյանք տվե, դուք եսօր նստել եք տիկտոքում, կյանք մի հատ հելի, մի հատ պարի, ստրիպ կլու, բա ձեր համար ես անկարգա տիկտոքը, կյանք մի հատ հելի պարի, բա դուք չեք մտածում եք, որ այդ պուպսիկ պորնիկ երկու հատ տղա երեխա ունի, դուք այդ տղու երեխու հոգեբանության ունի 18-20 տարեկան, թե 18-20 տարեկան։ Ավետ իրենք ի՞նչ մտածեն, մերը պտի մտածի իրա տղեկի մասին։ Բայ փոխի մտածում ենք, հայ ազգ ենք, բախի։ Հա դե հիմա Նոն ջան, ասենա հայոց աշխարհը ճիշտ բան գրեց, 2 միլիոն ենք, պտի 1 միլիոն դառնանք, կամ կեսին պտի բան անես, էլի որ նորմալ ազգ լինենք, թե կեսը արդեն վարի է գնացել։ Նո բան ենք, այդ ու բան աշխարհի հետ համաձայն է։ Էդի մի քիչ սատանիստական բանա խոսքա, բայց ասենք ճշմարտություն մեջ չկա, ինչ որ մի հատ բաներ մեջից հանես, թևեր մի քիչ մեջից հանես, չշատ ճշմարիտ բանա։ Այ ռուտոլ ջան, որ իրանք չգային, ասենց կուրաժի չնեին, չասեն, ես էդի կյանքում չէի բարձազանի, կջրեի կետա, բայց որտեղ որ գալիս եք ինձ ասում եք, իմ անն եք ասում, պորնիկներ, բարի եղեք կողքից նայեք, որ մեկնա հային ավելի անվայել, մարդկանց մտածելակերպով որ մեկն է հային ավելի անվայել, որ ես իմ մարդը կողքս է, մարդուս մոտ է էֆիր եմ անում, որ ես բան չեմ թաքցնում, որ ամեն ինչ ասում եմ, որ ես չեմ թույլ տալ ինչ որ մեկին դասի ծիծ կյանք, արա պուպսիկին գրում ես կյանք, հա ինձ է գրում են ինչ էրոցիկ ես, հանում եմ տրաս, ասում եմ որդ ես դու իմ էրոցիկությունը, տես է գոլվով նստաց եմ, որ ծույս տամ իս ձեպ պետք է իրան հայ կինը պահի, ես պորնիկին ասում են ինչ էրոցիկ ես, հելնում է որը ժշխելով պարում է, սպասի հլը, բլոգ չան եք Ռոման Խուդոյանին։ Հետ զանգենքը հարցնեն ամոյի տեղը, ասում էր ամոյի տեղը։ Ռոման Խուդոյան, սպասի, նենց բոզի տեղը անուն ուներ հերըդ, Ռոման Խուդոյան, բլոգ չան եք, թո լսի։ Բանա, ես Ռոման, ես բան չեմ ասում, բայց վաղը քո ձայնագրությունը, որ ասում ես համում փախած չի, կեզ որ զանգեն, չասես աղբեր խմած եմ եղել, այդպես բան չեմ ասել, չեմ հիշում, ես չեմ, այսպես գողացել էին խոսքի։ Ռոման Խուդոյան Խուդեդայի, Խուդեդա հորը ծծծնեմ, քաքի մեջ ընգարենա, Ռոման Խուդոյանը մոտսա, Ռոման Խուդոյան Խուդեդայի, Խուդեդա հորը ծծծնեմ, Ես Ռոմանը բոզավարի իթալիա բան անի։ Ռոման Խուդոյան, Խուդեդայի, Խուդեդա հորը ծծծնեմ, Ռոման Խուդոյան։ Ռոման, բայց քե դու տենք։ Այ Ռոման Խուդոյան, սպասի մի հատ, համոյի բանը դնեմ նոն, թո Ռոման Խուդոյան Խուդեդային լսի համոն։ Մի հատ չնայած եզդի է ինքը։ Ռութ, արա Ռութ, լես Ռոման Խուդոյան, լսի, Ռոման Խուդոյանը դիտես ու նարը մա։ Մի հատ ինչի հանեք, էլի, էլի բանարը։ Ասմա, գիտեք մեր ազգը խիա,
Ռուսամոլ, որովհետև շատերի աչքը ռուս աղջիկներն են, բայց Հայոց Աշխարյան, այդ պուտանկը ռուս չի, հայ է։ Ո՞վ է բանը, պուպսիկը։ Արա, այսօր արա, օրա տենց պծով մտածող աղջիկ ես էլ չէի տեսել։ Արա, ի պոռնիկ եկավ են անատամ գյոթ, հա՞։ Այդ պոռնիկին ասում են, որ պուտանկից ինչով ես դու տարբերվում, պուտանկին էլ ես ասում, 100,000 կտամ բերանը քունում ես։ Եկավ այդ պոռնիկ անատամ, ես պու Ես պորնիկ արյության ու լսետ, բայ ամլետ ես իշկան չուզող ունես, չի կարել ես մարդուն ձեր մի տվեք, դու այդ պուտանկա, դե արյու մի ասա, դզում այք ես համոյի նման մարդու բարերը, դե ես որվանից համոյ եմ լնելու կո համար, որ Հերիք ու բոլ հեղավ ձեր է, դու ու այդ արմինք են, բան էլ աղջիկ են իրանք հայ, պուտանկա եք դուք տիկտոքի պրիվատ պուտանկ եք նեք սրանրա, ով արյուց կծի կարագած ես ասի ծիծը ծույս տուր, որը ծույս տուր, ձեր նման ագարկեքի հերեսից Սամո ճան են, որ Սավին պուպսիկ ասում, դրա անունը չգիտեմ, գաղպ են, որ հելում պարում բանը անում, ինչ ա դրա անունը, չգիտ, Ռուսաստանից աղպ էր, պուպսիկի մասին ռաստով արցնում ես, ակնում ես քաքի մեջ, պուպսիկը նորվա գաղպ են, Հաստով հարցնում ես, հակնում ես, որ իմաստով ես Չաս ես էլ շատ լավ գիտենք, ես ենենց չոլից կտած աղջիկ չեմ, ես ամեն մի թեմաների մեջ էլ էղել եմ պետ չի հարցնել։ Ստուվ հլը պուպսիկի նկարը, պուպսիկի նկարը հլը հենց հիմա հրգի ինձ էլեգրամին ես նայում ես իրա դեմքին, դու գիտես ինքը ովա, նայում ես դեմքին, գիտես ովին, պուրպորնիկ կյանքով ապրող պուտանկա նվերի մերած բոզ ենքը, համո ես սիրում, դե արի համո կլնեմ կո համար, ամենոր լեզբյանքի նման կեզ կոխելու են պուպսիկ, դե զումայք ես համոյի նման մարդկանց բարա պաշարը, դե կգաս, կզգաս, ոնց որ ինձ է համոնքը պուներ արել, պորնիկ, պուտանկա, ոնց որ այսօր երկի տակ պարում էր, բոս, այսօր կգաս, այսօր բանից ես կո յոբրն եմ լնելու, պուպսիկ, կեզ կոխող ինտերնետով ես եմ լնելու Դե մինչև կիրակի, մի ատել արուչը չստանաս կիրակի որը մի ատել լծնելու եմ վրետ, ասելու եմ համոն խապեց կունեց փողը չտվեց, այդ ենց արնելու։ Սաղ բրեղ խժում են, հետում ես ոտար երկրացու մոտ, մտնում ես ոտար երկրացու չատը սրայիտ խաղումա, ընդե է ոտար երկրացի տղերք ասմ ես տրիպտի ժորա, ես այնը, ես չտես գորմամ իշ պորնիքներ գիտին ենք թույն պուծա, բեսամ թույն պուծա, արա ու ակազվայց է հետ օրնեմ, որ հետի հիվանդ մարդիկ են խոսկի, միատ հիվանդ տղայի են լինում։ Հոստը բանա, ձենս պագա, լսում եմ կեզի։ Միատ հիվանդ տղայի են լիվտը մտ, սրա ուզողները գիտեք ով են, խզղնած են, որ Բա առավոտը, առավոտ ժամը երկուս Հայաստանի ժամով, դերի խիչ է կետում ազում, որովհետև դզում ազեզ, այդ ժամանակ հայ չենք, այդ ժամանակ հայ անում չենք, այդ ժամանակ հայ անում պախարակ չող չէ, որովհետև ձեր պորնո վիճակն լավ եք ձեզ զգում, այդ ժամանակ հայ չեք, չեք իշում, որ հետի հայ աղջիկը, հայ մայրյա, ձեր կրերու մերերի կողթն են դնելու իրան համեմատ են։ Հեն Սամոջան, ներվերս է ժամանակսը ծաղսելու եմ սրանց վրա բան անեմ։ Ապա բուպսիկը հազիս, որ ասեի նորմալ աղջիկա հետը տկրիվ կանեիք, ասեի ձև չկա նորմալ աղջիկ է սիլնի, բա պուտանկա պտիլնի բա։
Ես որոշել եմ համոյի հետո լայվ անի բաթլանի մորը ծծցնում եմ։ Բան է, բան արեք, ժողովուրդ Պուպսիկի վերաբերյալ, ի՞նչ, ի՞նչ կրակ բաներ ունեք, ուղարկե կնձի, սկսում եմ Պուպսիկով հետաքրքրվել, ես ես պայց սկսեց, շուտ արեք։ Որդ, որդ, խիշկեց էր բլոկ, թող խոսամ էտը, թխի ա որս մրմրում, ազիս, ինչի ա որս մրմրում, ինչի ա որս մրմրում, տուն եմ մնացել, բան եմ, իրար իմ կանկուրենցյանը ամեն որ հելում եմ տրուբա եմ ես էլ ծրում տիկտոքում, խի ա որս մրմրում, այդ պուտանքեն ով ա որ իմ բորը իր համար մրմրա, կակոյ պրիվետ ակոյ ատվեն, եթե պորնիկը մտնում ա մի մարդ ու է խաղում ա, պարում ա երկի տակ, կքուվուր անող ասմա ես իլավ մարդա կոխեմ ես իրա բերանը, կո որնա մրմրում։ Սամոջա, մերսի։ Կո որնա մրմրում, խի է իմ որը մրմրում, ինչի պտի որս մրմրա, հարա որս կմրմրան ասենք կիմ կարդաշանը, խոսքի ինձանից վերևա, ես խի պտի ինձանից ներքևների համար վալնավատել եմ, Պուպսիկի ովա, մանիկյուր սարքող չի կածոտ տունը մնացած, ոս, էդի չի, ինձի դնում եք էդ պորնիկետ եք համեմատում, Պուպսիկը լեմ մի 70 տարի պտի պարի որը տնգած, որ հասնի որտեղ, որ ես եմ, որպես կին արմատ։ Երկուատ տղա երեխա ունի, աջան, 18 ու 16 տարեկան։ Ու որդ է մտավ, էտի են կածնա, որ մեր Զատիկյանի հետ էֆիրներ էր անում, էտի են կածնա, հեն Զատիկյանը, որ աշխարի փողերը ծախսեց ես տիկտոքի վրա, այդ էտ կածնա։ Վրանց կորդեր, խի ամանչ եմ, ինչից եմ ամանչում, որս բաց պարում եմ, թե էֆիրներում կթերս եմ կաշում, ինչի ծաման չեմ։ Հեսա սաղ կիմանանք իրանից, իրամասին ամեն ինչ կիմանանք, մինչև ես որ իրան ձեր չեն տվել, մա բան էր, մարդիկ են խարնվել ու խարնվեք։ Խարնվեք, ինչ եք զանգելու ասեք, աղբեր դե մեր բաննա, մեր քուրնա, ուտանք է աղբեր, ուտանք է։ Որիգինալ նկար, որիգինալ նորմալ նկար ուղարկ, ես նկարի պիկսելները վատնեն, տիկտոքը չի ընդունում, որիգինալ նկար ուղարկի։ Ժասմին, Պուպսիկը գիտես ով ա, էն մի հատ կա է չատլախոտ, որ պարում ա, կոր մատ, էրեխ է չանցանք, էրեխ եք վարդ, ում էտ մտում խաղում ասախ վրեն ղժում են, մտում ես ուրիշների էֆիրները կարդում ես, ասում են բայտ պրծա, թո մի հատ էլ պարի, ծսպեր ասենց ժշխելով ես կոմ ենք կոմ անում, այդ պուտանք են ա, դե բերեք հայ են գնատում, ով ա հայով հայ չի, դե բերեք ես ասախ տիկտոքի պուտանքին գնահատեմ, սաղին, Պուպսիկից բռնած ինչքան տիկտոքում ինչքան ձեն չեմ անել, դե բերեք սաղին գնահատենք։ Աստղի կան, ապես։ Միազ ես աչկա։ Բորնի, դու էլ կասես երկուատ տղա երեխա ունեմ, իտ, դու լրի խոսքի։ Սո ես պայց սկսաց հակնում եմ Պուպսիկի կանալին ես։ Չէ, Պուպսիկին բան է, շատ պաշպանողներ կրնի, գիտես խի, ղզղնած են գեղոներն են, բայց մերակ պտի պաշպանի բան է, իրանց բան են, իրանց ղզղնած ամպող, որ ստրիպ կլուբի փող չուն են, էթար մի 100 դոլար մի հատ թույնը ստրիպ տիզերին տան պապարի, մտնում են տիկտոք ու Պուպսիկի էֆիրներ միասնում ու սկսում են իրանց ձեռով խաղերը։ Այդա, այդ կատեգորիայի հայ աղջիկա, խիչ ասենք, որ դե որ բոզերին դու բերում եք բերև եք դարում, դե հեսակ ասեմ ձեզ, ով ա ձեր համար լավ աղջիկ, ովը վատը, դե բերեք ապրացով կեսակ ասեք, ապրաց կյանքով ենք գնահատելու մարդկանց, ով ինչ կյանքի տեր մարդա ու ինչ արել ուր ասել ու ուտեղա,
Այ հայերին այդպես են գնահատում, ոչ թե հայա, մազերը ցիրունա։ Ան ուղիղ պորնիկ, ասում եմ երեխը կեսօր այդ մտան այդ առուծ արքա երգեր, բոզի երգ էին դնում, էսի պարել է առուծ արքա երգերը, երկու րոպե հետո առուծ արքան դեմ մելիցայա, նախկին բոզա, են իսկական բոզերից է, կարո՞ւմ եք։ Մեշնա, մեշնա պուպսիկը, մի րոպե տերա մլում է տախաղում, մի հատ կպնեմ իր սպասի, պուպսիկ կունեմ օրդ բերանը սպասի։ Հելը մի րոպե, մի րոպե, տենա մլը բաթը լա խաղում, թե ֆյորումը կպնեմ պուպսիկին, լը ծծծնեմ մի հատ։ Այսօր ով համո ետ բաթը խաղաց է ֆյոր արեց, մորը ծծծնում եմ։ Արեց ով խաղա, թո խաղա։ Չէ, չէ, ով խաղաց մորը ծծծնում ես կարջում։ Բայց դու դեց բաթըներում ինչ անում, պրովոկացիոն բոզ է դի։ Թո խաղա այդ բոզը, ես ձենչ էի անում, ես մի ամիսա ռուդով ես սկրինշոտեր ունեմ, որ էֆիրում ես, որ գժվում եմ, այդ ուրեմը հավաքվում է իմ մոտ, ես չեմ բացում, հավաքվում է, ես բոզը մենք գրել է մոտը, դու խաբարես, հենց մի քո դեմ են հելնում, երկու հոգի։ Այդ ու լավ են խաբարը երեխեր ջանը, ամոյ եթիրներում բորնիկը կամենտար էր գրում, իմ նկարով ամոն լծնում են իմ երեխում իմ վրա, հես բոզըն դե կամենտար էր գրում ծիծաղալու դեմքով, այս բորնիկ պուպսիկը։ Հարուր տա, հարուր հոգիմ, գնացեք պուպսիկ էչ, գրեք կպի Ռուդոլֆին, Ռուդոլֆը քեզ ասպասում։ Չի կպի էր պուտակեն։ Կալիր հիմա նոն, կուտի սպասի, ավելի վատ իրա համար։ Лахуй вы меня бесите, честное слово. Сейчас я твою маму выебу, честное слово. Обещаю тебе. Ты ничего не в курсе, пупсик, с кем дело имеешь. Горек, горек, бан, звезда тиктока берем, а это мы лайвим, а час, кто копнен зелье. Ռուդոլֆը մորը ծծծնողն է։ Ախ ճարա այն օր է, էթիրը կամոտ է։ Յանի չի ճանաչում էլի ինձ Ռուդոլֆնովա։ Յանի չի ճանաչում։ Նո մյա դերի, հելի կպնեմ իրան, նոն, հլը հել։ Լսի, բան է, նոն, ստասի, հելի ամպերական է կպնեմ իրան։ Մյա բան ասիմ նոր գնակը, լսի, ես վերջերը սրա մեր եկավ, մեծ կնիկ էր, ես համոյ հետ էֆիրում էր, ես սրա մեր եկավ, ես պուպսիկ ես համոն են աշխարի տակի բարերը, մերը սենց հետևից նայում էր, համոն է մորը տեսավ, խոսքի պուպսիկն է մորը տեսավ, բայց մերը հետևից նայում էր, կողքներ երեխեքն են իրանց ընտանիքում, որ խոսքի դաբրոն տված է, որ աղջիկը պորնի կլնի։ Այդ պուպսիկը իմ հետ էր։ Ա նոր կոկոսը գրեց իրա մոտ, անհայտ մարդը, մեկ է ատարով մի հատ աղջիկա գրել։ Ժողովուրդ իմ հետ էր, որ ասեց, որ փոխանցեք չի ուզում ռանգը տենա։ Հա, այդ բորնիկա այդպես խոսում է։ Հա, իմ հետ էր։ Իսկա, նոն ինչի էլ, նոն ինչի, ինչի։ Մի րոպե։ Քո խաղում է, խաղում է։ Մի խաղում է, լելա, մի րոպե։ Մի րոպե, մի րոպե։ Ատկլանիլա, բանա, չի ընդունում։ Չի ընդունում, ուղարկում եմ չի ընդունում։ Կպավ համոյին, կպավ համոյին։ Զապիս արեք, միատ բանի, բանի էֆիրը շուտ զապիս արեք հենց իմ ես, վիզդա ծիկտոքի էֆիրը, զապիս արեք։ Այդ կպնում, անգապեցի իրան է, որ կում ենց է։ Այդ համոյ ես մի խաղաբանը, երբ իտեղ նա երամլում։ Ես ամ մորդ կծծծնեմ, սպասի։
Չի սպասում, ինձ ուղարկեցի չընդունեց։ Նա, այսա կջնջեն ենց ի տիկտոքից հանցերի։ Ես թազա եմ բացում։ Մարդու չի կպտում, սենց իմա ուզմագան ինք հան ռեկտամը լնի, չերես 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 Մորները ծծծնում եմ սպասի, դնտնոն հել։ Պուպսիկ մորը թունելու եմ ամպերի դու։ Քաքի մեջ ընգար դու։ Իրան ուղարկեցի զապրոսը, չընդունեց ու մի անգամից համոյն կպավ, ասմա համոն կիմանա ինքը ովա։ Համոն գիտի։ Իրա մամային քունովնով բան չասի։ Քունեմ լավը, ամփրեք։ Չատնը պագեց։ Ես կո չատը։ Պուպսիկի վերաբերա, լով ինչ ունի ժողովուրջան, 112 հոգի։ Համոյից հել թեքվում են պուպսիկի վրա, պուպսիկի վերաբերա, լով ինչ ունի։ Պուպսիկի վերաբերյալ, ով ինչ ունի, ինչ ինվորմացիա, ինչ վեյլեր իրան թույլատվել տիկտոքում, ընդհանուր, ռեալ կյանքում, ինչ հայտնի է պուպսիկի մասին, հենց հիմա իմ տիկտոքին գրում եք, հետս կապեք, դուրս գալի, ինձ իսա ասում եք։ Ես այն այմ պսուվ։ Հա, ինչն է, ինչն է։ Կունեք, հել է կունեք լավները, չտող եք չատը բացի։ Սպասեք հել է, ես բան կանեմ ես։ Ինչ կան գետ։ Լավ, պուպսիկ ենք ծծծնում հեսա, դու ասավվերս։ Պուպսիկը որմ եք նա։ Այն որ բանա, պարում այնչ կլիրը սավվում։ Այդի բոմենտ մոնցոր նորմալ աղջիք էլ, բան հետո տես այն աղպիճոտ ետ բաթլ մաթլ անում աշկսսսնգա։ �